հերարցակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ Նոյեմբերի 24-ին թուրքական զինուժի կողմից ռուսական Su-24 ռազմական ինքնաթիռի խոցումից հետո վերջին տասնամյակների համար աննախադեպ կերպով լարվեցին ռուս-թուրքական հարաբերությունները։ Կատարվածից հետո Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը դա որակեց որպես մինչ այդ դաշնակցային համարվող երկրի Թուրքիայի կողմից տիկունքից հասցված թշնամական հարված։ Նա պահանջեց Անկարայից պաշտոնապես ներողություն խնդրել, ինչին ի պատասխան, սակայն Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարեց, որ եթե այդ իրավիճակում կամ մեկը, որ պետք է ներողություն խնդրի, դա Թուրքիան չէ։ Հաջորդող օրերին Ռուսաստանը հայտարարեց մի շարք սանկցիաներ սկսելու եւ մի շարք խոշոր ծրագրեր կասեցնելու մասին, իսկ օրերս էլ իր ամենամյա ասուլիսի ընթացքում Վլադիմիր Պուտինը հանդես եկավ շատ կոշտ որակումներով, հայտարարելով, որ ներկայումս Թուրքիայի ղեկավարության հետ աշխատելը այլևս անհնար է։ Այսպիսով, արդյոք ռուս-թուրքական հարաբերությունները անդառնալիորեն խզվեցին, մինչև ուր կարող է խորանալ այդ խզումը եւ դա ինչպես կանդրադառնա ինչպես տարածաշրջանի, ողջ հարավային Կովկասի, այնպես էլ մասնավորապես Հայաստանի վրա։ Այսօր այդ հարցերն են քննարկելու մեդիակենտրոնի հրավիրած բանավեճի ընթացքում։ Մեր բանախոսներն են Ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Շիրակ Թորոսյանը, միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավար Ստեփան Սաֆարյանը, Ազգային ժողովի ժառանգություն խմբակցության քարտուղար արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Թևան Պողոսյանը, Հայաստանի նախկին փոխարտգործնախարար արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանը եւ արևելագետ Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի վարիչ Վարդան Ոսկանյանը։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար եւ մինչ զրույցը սկսելը տեղեկացնեմ, որ մեր բանավեճը տևելու է 1 ժամ, բոլոր բանախոսներին ընձեռվելու է արտահայտվելու հավասարաչափ հնարավորություն, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Սկզնական հատվածում հարցեր կուղեմ ես, ապա արդեն կարող եք հարցեր ուղղել նաեւ միմյանց դուք ինքներդ։ Եվ այսպես ռուս-թուրքական լարվածության այս օրերի ընթացքում հնչել են բազմաթիվ մեկնաբանություններ եւ գնահատականներ, սակայն հասկանալու համար, թե ինչեւ ուր կարող է խորանալ այս հակասությունը, թերևս արժե պարզել ձեր կարծիքը նախ, արդյոք կատարվածը նախորոք պլանավորված քայլ էր, թե պարզապես դա իրավիճակային որոշում էր։ Մինչ օրս ռուսական կողմը պնդում է, որ իջ ինքնաթիռը չի խախտել սահմանը, ինչի մասին նաեւ ՆԱՏՕ-ի անդամ Հունաստան հայտնեց, սակայն թուրքերը շարունակում են պնդել, որ խախտել էր եւ այդ պատճառով հետեվեց այդ քայլը։ Որն է ձեր տեսակետը այս հարցի շուրջ, պարոն Թորոսյան, արդյոք սա նախորդ պլանավորված քայլ էր եւ եթե այո, որ կողմից։ Նախ ուզում եմ ձեր գնահատականի մասին խոսել, դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ, այդպես է երբեք չեն եղել եւ չեն էլ կարող լինել, ելնելով Ռուսաստանի եւ Թուրքիայի աշխարհակաղակական շահերից, նրանց հետամտած խնդիրներից կոնկրետ մեր տարածաշրջանում եւ ընդհանրապես։ Հասա իմ գնահատականը չէ, սա հնչեցված մտքից մեջ բերում։ Ուրեմն հնչեցված մտքը ով է հնչեցրել, չգիտեմ, դա սխալ է։ Ինչ վերաբերում է աննախադեպ սրմանը, ապա պետք է ասեմ, որ բոլորովին էլ աննախադեպ չի, երբ որ պատմությունը մենք մի փոքր փորփրենք, ապա ռուս-թուրքական հարաբերությունների դասական արտահայտություն է սա, որը պարբերաբար կրկնվում է դարերի ընթացքում։ Համենայնդեռ վերջին 300 տարիների ընթացքում։ Ես նշեցի մի քանի տասնամյակ։ Վերջին անգամ մենք նմանատիպ սրվածություն ունեցել ենք, ուրեմն երկրորդ աշխարհամարտի ընթացքում, որը պատերազմի չբերեց, ելնելով տարբեր հանգամանքներից, այդ մեր թեման չի եւ մենք չենք խորանում։ Դրանից շուրջ մեկ դար արդեն մի քանի տասնամյակ անցել է, բայց աննախադեպ չի։ Ինչ վերաբերում է կոնկրետ հարցին, թե դա նախապես պլանավորված էր թե ոչ, ապա ես կարող եմ ասել, որ Ռուսաստանի ակտիվորեն սիրական հակամարտության մեջ մտնելուց հետո թուրքական քաղաքական շրջանակներում դա արդեն պլանավորեցին։ Ինչու? Որովհետև թուրքական քաղաքականությունը, մերձավոր արևելյան քաղաքականությունը ակնհայտ ձախողվեց Ռուսաստանի ակտիվ ներգրավվածությամբ, որի արդյունքում Թուրքիան արդեն սկսեց կորուստներ տալ և ֆինանսական, և աշխարհակաղակական, և կշռի, և տարածաշրջանում հետամուտ ունեցած իր ծրագրերից։ Հետևաբար ինքը ինչ պետք է աներ։ Մեկ բան՝ փորձել Ռուսաստանին հակադրել ՆԱՏՕ-ին։
ՆԱՏՕ-ին հակադրելու ճանապարհը հենց դա էր, ինչ որ մի սադրիչ քայլ, արարք, որը կհաներ Ռուսաստանին հունից, ափերից, Ռուսաստանը կկատարեր հակառակ, հավանաբար ավելի մեծ քայլ, որը նույնիսկ հավասարազոր չէր լինի Թուրքիայի քայլին, արդյունքում ՆԱՏՕ-ն պետք է պաշտպաներ դաշնակցին։ Սակայն Ռուսաստանը բավական խոհեմություն ցուցաբերելով կարողացավ այդ սադրիչ գործողությունը, Սուրբ 24-ի խոցումը ուղղել Թուրքիայի դեմ, հանել համաշխարհային հանրությանը, այդ թվում ՆԱՏՕ-ին, այդ թվում նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Թուրքիայի հանդեպ սուր քննադատություններ հնչեցին։ Հետևաբար, այստեղ կոնկրետ այս հարցի շուրջ ես գնահատում եմ 1-0 հաշիվ հոգուտ ռուսական կողմի։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, ձեր գնահատականը ինչպիսին է, եթե իսկապես պլանավորված է, ինչպես պնդում է պարոն Թորոսյանը, որն էր պատճառը, որ Թուրքիան փաստորեն փորձեց այդպիսով պատերազմի առիթ, այսպես կոչված կազուս բելի տալ, ինչ հեռահար նպատակ էր հետապնդում։ Ես ճիշտ ասած չեմ կարծում, որ պլանավորված էր որևէ բան, բայց սպասելի էր արդեն իսկ Բախումը, եւ դա կլիներ այդ ուղղաթիռը, ինքնաթիռը, թե կլիներ այլ միջադեպ, դա տեղի էր ունենալու։ Եթե Շիրակ Թորոսյանը ինձ հետ համաձայնի, ես մի փոքր կվերախմբագրեմ իր ասածը, եթե իհարկե ես ճիշտ հասկացա, իհարկե Թուրքիան և Ռուսաստանը ունեն ռազմավարական շատ տարբեր նպատակներ, շատ դեպքերում մրցակից նպատակներ, հա, նույն Հարավային Կովկասում, բայց այն, ինչի մասին դուք հարցում ասացիք իրավացիորեն, նրանք տակտիկական դաշնակիցներ էին դարձել վերջին, ուրեմն, այսպես ասեմ, 7-8 տարիների ընթացքում։ Դեռևս արդեն 2007-8 թվականներից Արևմուտքի հեղինակավոր հետազոտական կենտրոնները սկսեցին ահազանգել երկարաժամկետ և միջնաժամկետ կտրվածքով Արևմուտքի և Թուրքիայի հեռանալու և ճիշտ հակառակը Ռուսաստանի և Թուրքիայի մերձենալու մասին։ Դա և տնտեսական հարթության վրա, և նաև մի շարք առումներով ընդհանուր շահերի հայտ գալու առումով։ Թուրքիայի խռովացությունը Եվրոպայից իր անդամակցության, ուրեմն, անորոշությունների հետ կապված մի կողմից, նոր իշխանության արտահայտության և զարգացման կուսակցության Դավութոգլու, Էրդողան, Այզուիգի նեոսմանական այդ ռեգիոնալ տերության ստեղծման նպատակները մյուս կողմից, և մի շարք այլ հանգամանքներ ռուսներին և թուրքերին սարքեցին տակտիկական խաղընկերներ և հավատացեք ընդդեմ Արևմուտքի, այսինքն բավականին շատ են օրինակները, սկսած 2008 թվականից վերջացած, ուրեմն, վերջին շրջանով, երբ բավականին, այսպես ասած, եթե անգամ ոչ պայմանավորված, բայց շատ սինխրոն ուղղակի տապալումներ էր գնում երկուսի կողմից էլ արևմտյան քաղաքականությունը, և ստացվել էր, որ նույն ՆԱՏՕ-ի անդամ երկրի դաշնակիցը դարձել է Ռուսաստանը, հետևաբար հարց է ծագում, ինչ գործ ուներ Պուտինի թիկունքը, Թուրքիան, և այս կտրվածքով իհարկե, քանի որ խաղը տեղափոխվեց մերձավոր արևելք և Սիրիա, որտեղ արդեն Թուրքիայի սահմանին և ազդեցության գոտու մեջ էր տեղի ունենում, բնականաբար այդ միջադեպ տեղի էր ունենալու, իդեպ դրա մասին արդեն դիվանագիտական մակարդակով բավական հայտարարություններ էին հնչել, թուրքական արտգործնախարարությունը բազմաթիվ անգամներ զգուշացրել էր, հարցը մտցրել էր ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, հիշում եք, թուրքմենների հետ կապված, և հետևաբար ինչ որ մի տեղ դա պայթելու էր, պլանավորում, եթե ի նկատի ունենք սա, ապա դա տեղի էր ունենալու, որովհետև արդեն Ռուսաստանը իսկապես նեղացրել էր Թուրքիայի գործողությունների դաշտը Սիրիայում։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Բաժանեմ երկու մասի, հա, մարդուկ ինչպիսի հարաբերություններ ունեին Թուրքիան և Ռուսաստանը իրար հետ, դաշնակցային կասեք, չգիտեմ, տակտիկական կանվանենք, եկեք փորձենք շահերի դաշտից նայենք։ Կային հարցեր, որտեղ իրար հետ փորձում էին համագործակցել, կային հարցեր, որոնտեղ բնականաբար միշտ էլ այի հակադրությունը եղել է։ Ուղղակի պարզապես մի իրավիճակ, այդ ուկրաինայական դեպքերը եղել են սրանից մի տարի այլ առաջ, հա, նույն Ղրիմի խնդիրը, եթե վերցնենք, Թուրքիայի վերամիատ մոտեցումները նայեք, ինչի հասկանալ չէ, որ արդեն Թուրքիա-Ռուսաստան արճակատման խնդիրը կար, նույնին հայտարարությունները կամ գործողությունները թաթարներին այնտեղ անելու։ Թուրքիան միշտ ասել է Ասադը պետք է գնա, Ռուսաստանը միշտ ասել է Ասադը պետք է պահի։ Ինչ դաշնակցային հարաբերությունների մասին ենք մենք խոսում։ Եղել են ուղղակի մի խումբ շահեր, որտեղ իրենք փորձել են իրար հետ անել, կլինի գազային ծրագրերը, կլինի այլ հարցեր, որտեղ մեծ երկրների շահերը բռնում են, իրենք կարողանում են սիրուն գաղափարական դիվանագիտական լեզու օգտագործեն, հայ մեր դաշնակիցը։ Այդ նույն բառերը օգտագործվել է հատուկ նրա համար, որ շեշտադրվի, թե տեսեք ինչքան խորն էր ցավը։ Իրականում Ռուսաստանի համար, եթե նայենք, այդ նույն ինքնաթիռի խոցումը
հնարավորություն էր իր քաղաքականությունը առաջ տարնելու համար, նույն Թուրքիայի համար այդ ինքնաթիռի խոցումը հնարավորություն էր իր շահերը տանելու առաջ։ Այնտեղ ոչ մի անգամ դաշնակցային այդ հարաբերությունների շրջանակ ընդհանրապես չէլ քննարկվում, որ լինի դա ուղղակի սիրուն ձևակերպումների դաշտ է, որտեղ մենք փոքր երկրները շատ ժամանակ փորձում ենք ալի մաստով պատկերացնել։ Պլանավորված էր արդյոք անխուսափելի դրան էլ գնում։ Հիմա ցույց տվեք երկրորդ մասին, պատասխանեմ պլանավորման մասին։ Այստեղ ավելի շատ կնախընտրեի մասնագետներին այդպես ասած անդրադարձ կատարել, հասկանալու թե ի վերջո սա պլանավորված գործողություն էր թե սպոնտան։ Հենց անդրադառնանք ամերիկյան երկու փորձագետի շրջանակներից։ Մեկը գեներալն է, որը եղել է հրամանատարը Ալյասկայում երկար տարիներ, եւ միանգամից հենց նույն օրը ասաց, որ այն ինչ որ արվել է, դա իսկապես ագրեսիա է։ Սովետական միություն եւ ՆԱՏՕ բլոկ Ալյասկայի շրջանակներում ամեն օր ունեինք այս տեսակի խախտումների խնդիր, բայց երբ որ դու տեսնում ես, որ ինքնաթիռը հեռանում է եւ այստեղ կապ չունի, դա ռուսական է, սիրական է, ինչ է, ցանկացած ինքնաթիռը, եթե դու տեսնում ես, որ ընդհանրապես եթե նույնիսկ խախտումը եղել է, հեռանում է, չի կարելի հարվածել, եթե դու կրակում ես, դու արդեն սադրում ես։ Սա խնդիր է, որ սադրանքի ցանկություն եղել է։ Եվ երկրորդը այն փորձագետները, ովքեր որ հենց նախագծել են F-16 ինքնաթիռ, որից խոսել են, որը ասաց, այս տեսակի պայմանների շրջանակներում նշանակում է, որ ինքնաթիռը եղել է վերցված ինչպես նշանակետ, նույնիսկ այդ F-16-ը գետնից փոկվելուց առաջ, ինչը նշանակում է, որ եղել է այն խնդիրը, որտեղ այդ ինքնաթիռը տեսնելուց, ռադարների վրա հասկանալուց ծրագրավորվել է այս հարցը։ Ինչին է պատրաստված եղել Թուրքիան այս ռոպեի դրությամբ ասելու, թե ո՞ր սցենարն է եղել, այն որ ինքը դա ծրագրավորել է 2 տարի առաջ, թե 2 ժամ առաջ, ի վերջո դա խնդիր է եղել, որ պետք է գնալ եւ հարվածել։ Չի եղել խնդիրը նրան, որ բարձանանք, մի երկու հատ զգուշացնենք, եթե չփախնի չգնա, այն ժամանակ նոր կորոշենք։ Որոշումը կայացվել էր նույնիսկ միջև ինքնաթիռը դեր։ Այս իմաստով հասկանալի է, որ Թուրքիան բնականաբար ունեցել է ծրագրեր իր դերակատարությունները կամ իր շահերով խնդիրներ տանելու առաջ, որ վարկյանին է դա ծակել, արդյոք դա եղել է ֆինանսական խնդիրներից, որ այդ ինքնաթիռները այդտեղ մի քանի օր առաջ արդեն հնարություն են ունեցել պայթասնել այդ 5000-ից ավել նավթային այդ տանկերները, որտոնք տեղափոխվում էին, թե խնդիրը եղել էր թուրքմենների կամ թուրքոմաների, այդպես ասած, տարածքը ռմբակոծությունների խնդիրներ անելով, այս ամենը դնում է մի կողմ, գաղափարը եղել է այն, որ մենք պետք է իսկապես այդ ինքնաթիռին հարվածենք, որտեղ ի վերջո պետք է այդ նույն Թուրքիան էլ, հա, երեխա չի, ամեն օր Հունաստանի սահմանը խախտում էր, Հունաստանն է ամեն օր զգուշացնում էր, բայց չէին կրակում իր վրա։ Այստեղ այդ կրակոցը նշանակում է, որ եղել է սցենար, որ ինչպես վարվել եւ կրակել է, եղել է անպատասխան հրաման։ Շնորհակալություն, պարոն Ավասարդյան, ձեր կարծիքը խնդրեմ, եւ նաեւ էստեղ ուզում եմ հավելել, որ դրանից փաստորեն ընդամենը ամիս ու կես առաջ նաեւ նման միջատեպ էլի եղել էր, երբ թուրքական երկու կործանիչները դարձյալ հատել էին ռուսական Թուրքիայի սահմանը, բայց հիշում ենք, այն ժամանակ սկանդալ եղավ, բայց որևէ նման զարգացում չեղավ, դրանից հետո ընդամենը այո, այո, բայց այս դեպքում հիմա փաստորեն ինչին էր միտված այդ պլանավորումը։ Խնդրեց Սիրեուիթին այդ խոցելը հասունացել էր հարցը։ Բայց ես մի փոքր հետ կգնամ, երբ որ մենք ասում ենք, որ բարեկամական հարաբերություններ կար, տակտիկական, ուրեմն դաշնակիցներ էին եւ այլն, ես կբաժանեի երկու մասի։ Մեկը դա տնտեսական համագործակցություններ, որ իրոք վերընթաց գծով էր զարգանում, եւ եթե հիշում եք, ասվում էր, որ միջև 100 միլիարդի ապրանքաշրջանառություն պետք է լինի։ Այնպես որ եւ հարավային հոսքի հարցը կար, այնտեղ ուրեմն ቱրիզմի խնդիրը եւ այլն եւ այլն։ Մի խոսքով երկու կողմն էլ կարծես թե շահագրգռված էին, բայց որ քաղաքական ստորջրյա, այսպես ասած, խնդիրներ կային, դա երևում էր նաեւ անզեն աչքով, սկսած 2003 թվականից, եթե հիշում եք, եղան ուրեմն նախադեպեր, եթե հիշում եք, ուրեմն կարծեմ 2004 թվականին էր, որ ՆԱՏՕ-ի հետ համաձայնեցված պետրիոտներ տեղադրեցին ուղղված ուրեմն Իրանի դեմ, որի դիմաց ի պատասխան Ռուսաստանը Հայաստանի տերիտորիայում տեղադրեց Իսկենդեր M,
Եվ վերջին հաշվով ինքնաթիռը մարդատար Մոսկվայից թռչող իջեցվեց եւ 9 ժամ ուրեմն Ռուսաստանի քաղաքացիներին շատ այսպես ասած ստորացնող վիճակում պահեցին եւ այլն եւ այլն։ Այս բոլորի դիմաց կարծես թե լարվում էր հարաբերությունները։ Բայց ես կարծում եմ, որ սրա համար իհարկե դետոնատոր հանդիսացավ Ռուսաստանի քաղաքականությունը Սիրիայում, որտեղ սա հակադարձվում է Թուրքիայի աշխարհակաղակական ուրեմն խնդիրների հետ, Թուրքիան իր նեո-օսլամական քաղաքականությունը կարծես թե Ռուսաստանը խանգարում է իրագործելու այդ քաղաքականությունը, երբ որ սկսվեց նրա ուրեմն կամպանիան ռազմական Սիրիայի դեմ, եւ կարծում եմ, որ մոտիվացիան հենց դա էր, իսկ որ խոցումը եղավ կանխամտածված, ես չեմ կասկածում։ Շնորհակալություն ձեր տեսակետը, եւ կհնդրեմ նաեւ այս հարցին հավելենք, եթե պլանավորված էր տեսակետ կար, որ սրանով նաեւ արդեն հնչեց ՆԱՏՕ Ռուսաստան ՆԱՏՕ ՀԱՊԿ տիրույթ, ՆԱՏՕ Ռուսաստան ավելի շատ տեղափոխելու, որքանով հաջողվեց դա Թուրքիային այդ հակասությունը։ Շատ դժվար է ասել պլանավորված էր, պլանավորումը ինչ ժամկետներում էր իրականացվել, բայց ակնհայտ է, որ թուրքական կողմը փաստացիորեն գնաց այդ քայլին, եւ ըստ ամենայնի դատելով նաեւ նույն Ռուսաստանի նախագահի խոսքից, որ ինչ որ առումով վիրավորական նույնիսկ փաթեթավորում ուներ, հավանաբար ԱՄՆ-ում էլ տեղյակ չէին նման գործողության մասին, եւ սա Թուրքիայի նախաձեռնությունն էր, դա թերևս կարելի է պնդել միանշանակության բավական բարձր տոկոսով։ Ինչ վերաբերում է այս հարաբերություններին, ընդհանրապես Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններին, ապա այստեղ ռազմավարական դրանց կոչելը, թիկունքից հարված կոչելը եւ այլն, ակնհայտ է, որ դրա նման հրետորաբանության փորձ է կատարվում իրավիճակը դարձնել, ասեմ այսպես, ավելի ողբերգական։ Իրականության մեջ ռուսական քաղաքական վերնախավը թույլ էր տվել խոշորագույն ծրագրավորման սխալ իր հարաբերությունները Թուրքիայի պես պետության հետ, պայմանավորվելով զուտտանտեսական հարթության մեջ առկա ձեռքբերումներով կամ ծրագրերով, չգիտեմ, տարբեր համագործակցության եզրերով։ Ակնհայտ է, որ ռուս-թուրքական հարաբերությունները չեն կարող լինել դաշնակցային ըստ էության, որովհետև այդ հարաբերությունների պատմությունն էլ է դա ցույց տալիս, արդի վիճակն էլ է ցույց տալիս, եւ միջադեպն էլ եկավ մեկ անգամ եւս հաստատելու այս խոսքերի կամ այս մտքի ճշմարտացիությունը։ Հիմա ծրագրավորումը ընթացել էր սխալ մի կարևոր պատճառով, չգիտես ինչու, վերջին շրջանում աշխարհում աշխարհակաղակական շահերը, ասեմ այսպես, տեսական դաշտում սկսում են ստորադասվել տնտեսական հարաբերություններին։ Փորձ է կատարվում առաջ քաշել տեսակետ, թե տնտեսական շահերի իման վրա պետությունները կմոռանան իրենց հակասությունները, ասեմ այսպես, առևտուր անելով մեկը մյուսի հետ, կմոռանան, չգիտեմ, տարածքային խնդիրները, կմոռանան իրենց քաղաքական շահերը, իրենց ռազմական ներկայության առնչվող տարբեր խնդիրներ եւ այլն, ինչը փաստացիորեն դուրս եկավ սխալ, հատկապես եթե հաշվի առնենք, որ մենք գործ ունենք ոչ թե եվրոպական տիպի տերության հետ դիցուկ, ինչպես Գերմանիան է, որը իր ազդեցությունը 21-րդ դարում տնտեսության միջոցով է տարածում մի քանի պատերազմների ընթացքում, չկարողանալով դա անել ռազմական ճանապարհով, այլ արևելյան իսլամիստական ուղղությամբ ընթացող այնպիսի պետության եւ վարչակարգի հետ, ինչպիսին Էրդողանի ղեկավարած ներկայիս Թուրքիան է, որը շատ դժվար է ասել արդյոք սրանից հետո եւ ընդհանրապես այս քաղաքական ուղեգծից հետո որևէ հույս ունի լինելու արևելքում կամ Եվրոպայում, երկու դեռներն էլ իրականության մեջ Թուրքիան իր համար փակել է։ Շնորհակալություն, պարոն Թուրքյան, այս հարցը շարունակելով, հաջողվեց, որքանով հաջողվեց այդ հակասությունը, եւ առաջիկայում ամեն դեպքում հնարավոր համարում եք, որ այդ հակասությունը Թուրքիա-Ռուսաստան տիրույթից վերաճի ՆԱՏՕ-Ռուսաստան տիրույթ։ Պետք է մի փոքր արձագանքեմ, որ զնգերներից սխալ չկար։ Սխալ չկար, կար զուտ իրավիճակային լուծում։ Այսինքն, երբ որ աշխարհում լինում է տևական հարաբերական խաղաղություն, պետությունների մեջ առաջնայինը դառնում է տնտեսական հարաբերությունները, տնտեսական շահը։ Նույնիսկ Թուրքիա եւ Ռուսաստանի նման հակոտնյա տարածաշրջանում լուրջ հակասություններ եւ հստակ շահեր հետապնդող տերությունների համար։ Եթե մեր տարածաշրջանը համարենք մի կացսա, ապա այսպես այլաբանորեն նշելով, պետք է ասեմ, երկու գլուխ այդ կացայի մեջ չեն եփվի։ Տվյալ դեպքում Ռուսաստան եւ Թուրքիան երբեք չեն ներդաշնակվի, բայց բացի այս դեպքից պատմության մեջ եւս երկու դեպք են ունեցել, երբ Ռուսաստանը եւ Թուրքիան ելնելով իրավիճակից, ելնելով ռազմակաղական, ռազմա
ռազմական կամ տնտեսական կամ այլ շահերից համագործակցել են։ Ուզում եմ, որ մենք խնդրին նայենք համակողմանի խորքային, որպեսզի լավ հասկանանք, թե Թուրքիան եւ Ռուսաստանը այսօրվա իրենց վարքագծով նորություն էին բերել համաշխարհային քաղաքականությանը կամ տարածաշրջանային զարգացումներին, թե այդպիսիք եղել են իրականում։ Ես բերում եմ առաջի դեպքը, 1833 թվական, թուրք-եգիպտական պատերազմի ժամանակ, ընդ որում էլի Սիրիայի մասին էր գնում խոսքը, Եգիպտոսը խլում էր Սիրիան Օսմանյան կայսրությունից, իսկ տերությունները դեգրադացվել էին Թուրքիային աջակցելու իրենց քաղաքականության մեջ, եւ նրանք երբեք չէին պատկերացնում, որ հանգարս կարող է իհայտ գալ Ռուսաստանը կանգնելով Թուրքիայի կողքին, որով ինքը էական դիվիդենդներ է շահել։ Ահա եղավ Ունգյար Իսքելեսի հանրահայտ պայմանագիրը, որով Ռուսաստանը ձեռք բերեց ազատ ելումուտ նեղուցներով, արգելելով այլ տերությունների ռազմանավերի մուտքը։ Սա Ռուսաստանի դարավոր երազանքներ եղել, որին նա հասավ այդ ժամանակ, ելնելով, այո, տևական արևմուտքի Թուրքիայի աջակցման քաղաքականության դեգրադացումից։ Եվ նրանց այն պատկերացումները, որ անհնարին են ռուս-թուրքական համագործակցություն, նրանք սառը ցնցող ընդունեցին, երբ որ ռուսական աջակցությունը եղավ։ Երկրորդ դեպքը, դա եղել 1920 թվականին, Քեմալ բոլշևիկյան համագործակցության ժամանակաշրջանում, երբ որ կրկին երկուսի թշնամին, այսպես կոչված իմպերիալիստական արևմուտներ իդեմս անտանդի։ Այստեղ էլ իրանք կանգնեցին իրար կողքի, բոլորի համար զարմանալի, բայց իրականում կոնկրետ շահեր հետապնդելու արդյունքում, կոնկրետ։ Բայց երբ որ աշխարհակայական գլոբալ շահի տեսանկյունից ենք նայում, այո, նրանք երբեք չեն մեկտեղի տարածաշրջան։ Նույնը հիմա էր, տեսեք, տևական հարաբերական խաղաղություն, ՆԱՏՕ-Ռուսաստան բախումները համենայն դեպս մեր տարածաշրջանից շատ հեռու էին, այլ տեղերում, այլ կետերում էին այդ շահախնդրությունները դրսևորվում, եւ պարար թող էր ստեղծվել ռուս-թուրքական տնտեսական համագործակցության համար։ Շատ պարար թող, որը եւ հստակ գեղեցիկ իրականացվում էր, այո, թվեր էին արդեն շրջանառում 100 միլիարդ շրջանառություն եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց հենց որ Ռուսաստանի ոտը տրորվեց մերձավոր արևելյան թուրքական քաղաքականության արդյունքում միանգամից մոռացության տրվեցին եւ տնտեսական շահերը եւ 100 միլիարդները եւ ռուսաստանի կողմից մոռացության տրվեցին։ Բնականաբար անմիջապես Ռուսաստանը սկսեց պաշտպանել իր գլոբալ քաղաքական աշխարհակաղակական շահերը եւ Պուտինը պատահական արտահայտություն չի արել։ Նա հայտարարեց. Մենք կռվելով Սիրիայում կանխում ենք այս պատերազմը Ռուսաստանի տարածքում։ Մենք Սիրիայում կռվում ենք Հյուսիսային Կովկասում արկա մեր թշնամիների դեմ։ Սա երողությունն է։ Շնորհակալություն, պարոն Նավասարդյան, կարծեմ մենք դեռ 2011-ին ձեզ հետ այդ հարցի շուտ զրույց ենք ունեցել եւ դուք գրեթե նույն ձևակերպումը արեցիք, ասելով, որ եթե Ռուսաստանը Սիրիայում պարտվի, ապա դա պատերազմը ընդհուպ մինչեւ Ռուսաստան տեղափոխելու դուրը բացում։ Սա ռեպլիկի կարգով ոչ միայն Ռուսաստան, ես միշտ ասել եմ, որ Ռուսաստանի պատերազմը այնտեղ նաեւ բխում է մեր շահերից այս քաղաքական իրավիճակում։ Անդրադառնալով ՆԱՏՕ-Ռուսաստան հակամարտությունը այդ տիրույթ տանելու հնարավորությանը եւ Թուրքիայի ցանկությանը, այս հարցին կխնդրեմ պարոն Սաֆարյան։ Սահմանային միջադեպի հետ կապված երկու երկրների, Թուրքիայի եւ Ռուսաստանի տարբեր այսպես ասած բարձրաձայնումները, հա, հատելը չի հատելը սահմանը, թերևս բացի արդարանալու կամ սեփական գործողությունների լեգիտիմացնելուց, Թուրքիայի համար ունի նաև այլ նշանակություն՝ ՆԱՏՕ-ի հովանոցը տարածել իր վրա, եւ դրա համար ինքը փորձեց հենց առաջին օրվանից սկսած ներկայացնել, որ չգիտեմ, մի քանի վայրկյան, 17 վայրկյան կարծեմ, այդ ելուստի հատվածով հատումը եղել է։ Բայց շատ հետաքրքիր է ՆԱՏՕ-ի արձագանքը, ի դեպ, տեքստի ենթատեքստը ավելի ստույգ, որտեղ դու տեսնում ես, որ այո, խոստովանում է, որ ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, ՆԱՏՕ-ի հովանոցը տարածվում է մինչև նրա սահմանը, բայց համենայն դեպս Թուրքիան շատ ավելի մտահոգել է եւ ուղղատ ինքնաթիռի միջադեպը իրականում առավելապես կոչված էր լուծելու սահմանից անդին հենց այդ Թուրքիայի ասած no fly zone կամ free icy zone, ինչ տերմինով էր, որ ասենք, որ գոտի էր իր համար իսկապես ես սպասարկելու ուրեմն հակասադյան ուժերին եւ իր ներկայությունն ունենալու, այսինքն ռազմական տերմիներով ասած, դա Թուրքիայի համար ստրատեգիական խորքն էր։ Ռուսաստանը խոցել էր այդ արդեն այդ խորքը, իսկ
ստրատեգիական խորք դա վտանգի եւ հիմնական արժեքի միջև այդ տարածությունն է, որը Ռուսաստանը կրճատել էր արդեն։ Հետևաբար եւ ՆԱՏՕ-ն հասկացավ, որ իհարկե չի կարող Թուրքիայի շատ ինքնուրույն եւ շատ դեպքերում արևմուտքի հետ չհամաձայնեցված եւ շատ դեպքերում արևմուտքի ուրեմն դիրքորոշումներին դեմ քաղաքականության համար չի կարող պատասխանատվությունը եւ հովանոցը տարածել այդքան լայն։ Եւ պատահական չէ, որ ՆԱՏՕ-ի ամենաառաջատար երկիրը բնականաբար Միացյալ Նահանգները, նաեւ նույն օրը հորդորեցին ուղղակի եւ Ռուսաստանին եւ Թուրքիային մեղմասնել լարվածություն, այսինքն չփորձեցին եւ մեղավորներ փնտրել եւ այլ բաներ անել, այսինքն կարծեք թե նույն ՆԱՏՕ-ի համար այդքան էլ արդարացնելի չէր, ուրեմն որքան Թուրքիայի գործողությունները։ Ինչ վերաբերում է, ես շատ կարևոր հաջորդ փուլում հնարավորություն կտամ, պարոն Պողոսյան, այս հարցը փորձելով ամփոփել նաեւ առաջ նայելով առաջիկայում հնարավոր համարում եք ամեն դեպքում այս հակասության խորացումը եւ տեղափոխումը միջև արդեն նշվեց ՆԱՏՕ եւ Ռուսաստան։ Նա համար որ ընդհանրապես հասկանանք, թե նույնիսկ Թուրքիան մտածել է, որ ՆԱՏՕ-ն իրեն կօգնի շրջան, մի հատ հասկանանք ՆԱՏՕ-ն ինչ է։ Դա տարբեր երկրների միասնություն է, կոլեկտիվ ամուսնություն, բայց դա մի կառույց է, որը չունի սեփական զորքերը։ Չնայած որ ասում են ՆԱՏՕ զորքեր չկա այդպիսի բան։ Երկիրը պետք է համաձայնվի ինքը ուղարկի այնտեղ զորք դե չէ։ Բայց Ռուսաստանի հետ արճակատման խնդրում բոլորը հասկանում են, նույնպես եւ Թուրքիան, որ եթե այդպես ասենք Ռուսաստան ՆԱՏՕ արճակատում է գնալու, դրա եթե լինի ռազմական կոմպոնենտ, դա միջոկային պատերազմ է։ Ինքն էլ շատ լավ հասկանում, որ այդ մակարդակի համար Թուրքիան այն արժանինքները չի ունենալու, որտեղ Ամերիկան Ռուսաստանի վրա իր, չգիտեմ, ատոմային զենքերով կրակելու է, հաստատանալով պատասխան Ռուսաստանի համար։ Խնդիրը այլ դաշտի մեջ էր։ Թուրքիան ինքը այս ծրագիրը անելով եւ միգուցե չունենալով վերջնական սցենարների հարցը, փորձեց ՆԱՏՕ-ն օգտագործի այն զսպարշապիկի համար, որ իրեն եւ Ռուսաստանին կոչ անե, որ այս միջադեպից եկեք խնդիր չբարձրացնենք։ Ինքն էլ է շատ լավ իմանում, հա, այնտեղ այնպես չի, որ որևէ մեկը նստած է իրան տունը, ոչ մի բանին չի տիրապետում, մեկ է դեպքը եղել, ա գնում հավաքվում ենք Բրյուսել ու անում ենք։ Շատ լավ, բոլորը ընկալում են, թե ով ինչ դերակատարություն ունի։ ՆԱՏՕ-ին էլ կան այս ուրադրությամբ երկրներ, որոնց համար ռուսական շահերը միգուցե ավելի կարևոր կլինեին, քան թե նույն թուրքական։ Հենց նույն եվրոպական ուղղության վրա վերցած երկրներ է։ Նույն Թուրքիան փայլուն հասկանում էր, որ իր այս կոչը ՆԱՏՕ-ին, որ եկեք այս խնդիրներով զբաղվեք, չի լինելու ուղղված նրա խնդրին, որ Ռուսաստանի դեմ է արճակատվելու, իր խնդիրը ուրիշ է եղել։ Տվեք ինձ այլ միջոցներ, որ ես իմ սահմանները սպահմանեմ։ Իրեն պետք էր այդ հայտարարությունը, բայց դրա հետ միասին, քանի որ դրա գինը այն էր, որ մնացածը ասեցին երկուսով կորոշեք ձեր այս խնդիրները, նաև ստացանք այդ մի հայտարարության այդ բաժինը, որտեղ մարդիկ ասեցին, մենք չենք խառնվելու։ Այսինքն կարող ենք ասել, որ Թուրքիան իր այդ նպատակում ձախողվեց, գոնե այդ բնականաբար ձախողվեց ավելի կոշտ հայտարարություն ձեռք բերելու համար։ Իսկ ապագայի զարգացման իմաստով նորից եմ ասում, լինելու է նմանատիպ մակարդակի խնդիր այսօրվա դրությամբ, որևէ մեկը, հատկապես ոչ ռուսական կողմը, ոչ նույն ՆԱՏՕ-ի այն հզոր երկրները, որոնք կարող են արտարճակատման մեխանիզմը դառնան տանելու ինչ-որ հարցերին, չեն պատրաստվելու անուն այդ տարածաշրջանի կամ Թուրքիայի գնան ավելի ծանր արճակատումների։ Շնորհակալություն, անդրադառնանք արդեն սպահից, իհարկե պարզ էր, շարունակում եմ ես, հա։ Եթե ասելիք ունեք, համեցեք։ Առաջին սպահից պարզ էր, որ ՆԱՏՕ-ն խանդավառված չէ այս միջադեպով, եւ ես միանգամայն համաձայն եմ, որտեղ ՆԱՏՕ-ն ուրիշ խնդիրներ ունի հիմա։ ՆԱՏՕ-ն այսօր ավելի քաղաքական կազմակերպություն է, անգամ իր ղեկավարն է քաղաքական գործիչ, մենեջեր է, այսպես ասած, եւ նման ուրեմն ծրագրեր այնտեղ չկան Թուրքիայի պատճառով գնալ նման բանի, որովհետև ՆԱՏՕ-ն այսօր եւ Ամերիկան ամբողջ նայում է դեպի արևելք, սա ուրիշ քաղաքականություն է, եւ ընդհանրապես մեր ցավոր արևելքում Ամերիկան ունի իր հաշվարկները, որ Թուրքիան կարծես թե սկսում է խառնել, հասկանում եք։ Բայց ես ուրիշ բան եի ուզում ասել, հարցը նրանում է, որ Էրդողանը որպես քաղաքական գործիչ ադիոզ անձնավորություն է դարձել, հասկանում եք, ոչ միայն իր շրջապատի, իր հարևանների համար, այլև անգամ իր ուրեմն դաշնակիցների համար։ Եվ այստեղ, չգիտեմ ինչու, մենք չենք ուզում հաշվի առնել նրա բարոյակամային հատկությունները։ Տեսեք, գուցե ես սխալվում եմ, թող իմ գործընկերները ուղեն, եթե նրան նայում եք, նա ասոցիացվում է ֆյուրերի հետ այսօր ինձ համար, հա՞։ Նույն դասը Պուտինի մասին նայ։ Ես այո, ոչ պակաս օդիոզը ընկալվում նաև Վլադիմիր Պուտինը։ Ես դա չեմ ընկալում համենայն դեպս, մի քիչ հոգեբանություն հասկանում։ Տեսեք, նրա դիմախաղը,
նրա տոնայնությունը, նրա խոսելու ուրեմն ժեստերը, նրա ոչ համակարգված ընդհանրապես էությունը այդ անձնավորության։ Կարդացեք Mein Kampf-ը կամ Թերթեք ավելի շուտ, կտեսնեք, որ իրոք նա հիշեցնում է Ֆյուրերին։ Եվ այդ մարդը չի կարող համակրանք առաջացնել եւ չի կարող հասնել այն բանի, որ ՆԱՏՕ-ն կանգնի նրա կողքը եւ պատերազմ այդարի։ Եվ առաջին իսկ պահից պարզ եղավ, հենց Կովկասյան ֆլանգում, Կովկասյան թևում ոչ մի ուրեմն հրճվանք չապրեց ՆԱՏՕ-ն այս դեպքի կապակցությամբ, եւ սա կարծում եմ լավ շանս է Հայաստանի համար։ Շնորհակալություն, արդեն հենց ես ուզում էի, որ գանք արդեն այս հակասության անդրադարձին մեր տարածաշրջանի վրա եւ մասնավորապես Հայաստանի վրա։ Մենք տեսանք, որ այս գործընթացի հաջորդ իսկ օրը փաստորեն փորձ արվեց երկուստեք հայկական, այսպես ասած, գործոնը խաղարկել Ռուսաստանի պետդումայում, մեկ են հիշեցին հայոց ցեղասպանության մասին եւ օրինագից, հա, փորձ արվեց, արդեն դրվեց շրջանառության մեջ, մյուս կողմից էլ Թուրքիայի վարչապետը հայտարարեց, որ Թուրքիան անելու է ամեն ինչ հետ բերելու համար, այսպես ասած, օկուպացված հողերը, որոնք սուրբ են իրենց համար։ Ահա այս համատեքստում մտահոգություն կա, որ Հայաստանը այսպես թե այնպես անխուսափելիորեն կարող է հայտնվել այս հակասությունների կիզակետում եւ ստանձնել թիրախի դեր։ Ինչպիսին եք տեսնում զարգացումները այս առումով։ Մի փոքր, եթե թույլ տաք, անդրադառնամ նախորդ նկատողությանը։ Բայց պիտի խնդրեմ չանդրադառնանք, այլևս անցնենք առաջ ժամանակը։ Իրականության մեջ բերված բոլոր օրինակները պարոն Թորոսյանը հենց սխալի հաստատում էր, որովհետեւ առաջին օրինակին հաջորդեց Ղրիմի պատերազմը, երկրորդ օրինակին հաջորդեց ահակա ռուսական դաշտինքին մասնակցությունը Թուրքիայի ֆաշիստական Գերմանիայի կողմից, եւ հիմա էլ այդ սխալը կա։ Ըստ էության նույնատիպ սխալը, երբ որ Հայաստանը դիտարկվում է Թուրքիայի համար որպես, ասեմ այսպես, վախացնելու Թուրքիային ինչ-որ սարսափ տարածելու մի գործիք կամ հայկական խնդիրներ, այդ թվում նաեւ ցեղասպանության հարցը, բայց մենք պետք է նայենք մեր շահերի տեսանկյունից, զգացական դաշտը թողնելով մի կողմ, եթե դա մեզ ձեռնտու է, եթե մեզ ձեռնտու է, որ Ռուսաստանում մեր ցեղասպանության հերքումը քրեականացվի, իսկ ես կարծում եմ, որ դա մեզ ձեռնտու է, ապա մենք պետք է օժանդակենք այդ օրինագծի անցկացմանը, անկախ նրանից, թե տվյալ պատգամավորները ինչ մոտիվացիայով են դա առաջ քաշել, Թուրքիայի վրա ճնշում գործադրելու, թե այլն, աշխարհում որևէ երկիր մեր գեղեցիկ աչքերի համար որևէ օրինագիծ չի ընդունել եւ չի ընդունում, ըստ էության երևի միայն Արգենտինան։ Բայց այդքան ակնհայտել չէր այս պահը օգտագործելու։ Ասեմ այսպես, ռուսական քաղաքականությունը շատ հաճախ իրենք լավ եզր ունեն, կացնային եզր է, մեզ դաշնակից երկիր է, բայց մենք պետք է հստակ գիտակցենք այդ երկրի թե մեր քաղաքական, այսպես ասած, կյանքը, թե նաև նրա քաղաքականության մոտիվացիաները, թե հերանեկարները։ Այս համատեքստում Հայաստանը չպետք է դիտարկվի որոշ, ասեմ այսպես, մարգինալ, բայց պետական տեսակետներ հայտնող գործիչների կողմից, իդեմս մասնավորապես Ժիրինովսկու, որպես, ասեմ, օրինակ քրդերին հավասար ինչ-որ միավոր, Հայաստանը պետականություն է, հայերը պետականազուրկ ժողովուրդ չեն, Հայաստանը ունի տարածաշրջանում հաղթանակ տարած բանակ, բանակ, որը դաշնակից է Ռուսաստանին, եւ ես կարծում եմ, որ Հայաստանին տեսնել հակաթուրքական այս դաշինքում ռուսական տեսանկյունից ամենաօպտիմալ տարբերակը կլինի նա, որ որպեսզի հզորանա Հայաստանը նախ եւ առաջ ռազմական տեսանկյունից, այսինքն Ռուսաստանը որպես Հայաստանի դաշնակից կարող է հզորացնել մեր բանակը, կարող է նպաստել մեր տնտեսության զարգացմանը, կարող է նպաստել, ասեմ, մեր քաղաքական դիրքին, ընդհանրապես մեր կշռի զարգացմանը, բայց արդյոք, այսինքն դա ձեռնտու կլինի ռուսական քաղաքական վերնախավին։ Եվ երկրորդ ամենակարևոր հանգամանքը, Ռուսաստանը որպես առաջին քայլ կարող է դադարեցնել Ադրբեջանին որպես Թուրքիայի սատելիտի զենքի վաճառքը, օրինակի համար, որտեղ տեսանք բիզնեսի հետևանքը ինչ եղավ, սա էլ դիտարկում են որպես բիզնես կամ ներկայացնում են որպես բիզնես, եւ շատ լավ առիթ է այդ բիզնեսը դադարեցնելը, որովհետեւ այնտեղից էլ կարող է կրակ արձակվել դեպի հյուսիս։ Շնորհակալություն, իհարկե սրա հետ կապված նաև կա հակառակ տեսակետը, որ սրա արդյունքում Ռուսաստանը կարող ավելի մեծ ջանքեր գործադրի Ադրբեջանին Թուրքիայից փոկելու եւ այսպես դեպի իրեն կողմնորոշվելու ուղղությամբ։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, ինչպիսին են ձեր գնահատականները այս առումով, Հայաստանը այսօր անուղ ակամա թե ակամա փաստորեն թիրախավորվում է եւ ինչպիսի զարգացումներ է կանխատեսում։ Ես այդպես չեմ գնահատում, որ Հայաստանը թիրախավորվում է։ Հայաստանն այսօր այո պետականություն ունի, բավականին ուժեղ բանակ, եւ Հայաստանը այսօր գործոն է տարածաշրջանում։ Հայաստանը թիրախավորվում էր առաջ, երբ որ մենք պետություն չունենք, եւ մեր պետությունները, այդ թվում նաեւ Թուրքիան,
ուրեմն իրենց խնդիրները լուծում էին Հայաստանի հաշվին։ Հիմա չեն փորձում լուծել Հայաստանը։ Շատ բան կուզեն, իհարկե կփորձեն լուծել։ Իհարկե, բայց այսօր հաշվի չնստել Հայաստանի հետ մեղմ ասած ծիծաղելի է։ Այսօր ամբողջ աշխարհը ուզի թե չուզի ստիպված հաշվի է նստում։ ԵԱՀԿ-ի նման ուժեղ կառույցը, որի հիմնական խնդիրն է խաղաղության ապահովումը, հա, եվրոպական տարածաշրջանում, համաշխարհային մակարդակով, նրա ուրեմն ձևաչափը Մինսկի խումբը խնդիրը դրել լուծել խաղաղության խնդիրը մեր տարածաշրջանում, եւ այսօր առաջին անգամ վերջին մի քանի հարյուրամյակների ընթացքում քննարկվում է հայերի կողմից գրաված տարածքների վերադարձի հարց։ Սա եւ հոգեբանական եւ բազմաթիվ այլ տեսանկյուններից ուրեմն մեզ լրացուցիչ խթաններ է հաղորդում։ Եվ մենք թիրախ չենք, մենք գործոն ենք, եւ շատ դեպքերում կարող են ուրիշները թիրախ դառնալ մեզ մեր ավագ դաշնակիցների ընդհանուր գործողությունների շրջանակում։ Համաձայն եմ դիտարկումներին։ Իհարկե առաջին հայացքից գեղեցիկ չէ, որ հենց ծրման պահին որոշվեց քննարկել ցեղասպանության քրեականացման հարցը։ Իհարկե դգեղ էր, երբ որ թուրք-իսրայելական հարաբերությունների ծրման պահին կնեսեթուն որոշեցին այդ խնդիրը քննարկել, բայց դիվանագիտությունը որոշակի չափորոշիչների քաղաքականություն եւ ընթացք է, եւ մենք պետք է օգտվենք դրանից։ Մենք եթե բարոյական արժեքներից ելնենք, ասենք ինչու հիմա, ոչ, դիվանագիտությունը բարոյականություն չի ճանաչում, եթե հիմա է, ուրեմն հիմա է, եկեք օգտվենք։ Այ այստեղ որոշ ընդդիմախոսներ կարող են ասել, թե դերությունները իրենց շահերի շահերով առաջնորդվելով Թուրքիայի հետ հակադրության պահին շահարկում են հայկական հարցը, որից հետո իրենց հարցերը լուծելով Թուրքիայի հետ մեզ դեմ դիմաց են թողնում Թուրքիայի դեմ, եւ մենք դուժում ենք դրանից։ Համաձայն էի սրա հետ մինչեւ 1991 թվականը։ Համաձայն էի դրա հետ, որովհետև իսկապես Աբդուլ Համիդը, Քեմալը, նրանց նախորդողները, հաջորդողները այդպես մեզ էական վնասներ էին պատճառում, այդ թվում ցեղասպանությունը։ Բայց մենք հիմա անկախ ենք, արդեն իրավիճակը փոխվել, մենք բանակ ունենք, մենք գործուն ենք, մենք այլևս թիրախ չենք, եւ ընդհակառակը բավականին հետաքրքիր խաղացող ենք տարածաշրջանում։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, համաձայն եք հնչած դիտարկումների հետ, արդյոք իսկապես մենք այսօր չկա վտանգ, որ մենք կարող ենք հայտնվել թիրախի դերում։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել դարձյալ ամիս ու կես առաջ, երբ ռուսական երկու ռազմական կործանիչները մի քանի վայրկյանով խախտել էին Թուրքիայի սահմանը, ասվեց, որ եղանակային վատ պայմանների պատճառով է եղել, նաև դուք էլ նշեցիք, որ Պուտինը անմիջապես զանգահարել էր եւ իր գործընկերոջը բացատրել էր, բայց դա չխանգարեց, որ դրանից անմիջապես հետո թուրքական ուղաթիրները խախտեին հայկական սահմանը եւ դեմոնստրատիվ ներկայացվեր նույն պատճառաբանությունը եղանակային վատ պայմանների մասին։ Այսինքն շատերի պնդմամբ այսպիսով Թուրքիան նաև փորձեց ցույց դնել, որ Ռուսաստանին, այսպես ասենք, ցավեցնելու իր քայլերը նա կարող է եւ պատրաստ է անել Հայաստանի վրայով եւ Հայաստանի հաշվին։ Ձեր դիտարկումը։ Ես լավատեսությունը չեմ կիսում պարոն Թրոսյանի, ճիշտ հակառակը տեսնում եմ այդ իմպերիալիստական էլիսխալ քաղաքականությունները, որի մասին խոսեց Ոսկանյանը, ռուսական քաղաքականությունը, ռական հայտորեն ծրագրավորման շատ լուրջ խնդիր է ունեցել եւ թուրքական ուղղությամբ գոնե հերթական անգամ ուղակի տապալվեց։ Դեռևս տեսնում եմ նաեւ երեկվա եւ այսօրվա շնորհավորանքները Պուտինի ուղղված Ալիևին, համատեղ աշխատելու երկու եղբայր ժողովրդների միջև եւ այլն, դեռևս ինձ իմք չի տալիս ասելու, որ ադրբեջանական ուղղությամբ նույնպես մի օր Պուտինը կհայտարարի, որ սա էլ հարված էր ոչ թե թիկունքից, այլ գոտկատեղից ներքև կամ չգիտեմ որտեղից, բայց համենայն դեպս դրանով էլ կհամոզվեն, դա աստված ես սխալ դուրս գամ, բայց համենայն դեպս պլանավորման սխալի խնդիրը ակնհայտ է եղել 2013 թվականին շատ հեղինակավոր մի ծաղկաբույլ ռուս քաղաքագետների, անուններ դա Տարասով, Զատուլին, Կոլերով եւ այլ եւ այլ, մյուսները, ովքեր մերս կրեմլյան, այսպես ասած, դրամատրությունների փոխանցողներն են, շատ հետաքրքիր մի գիրք տպեցին համատեղ զեկույցեր ինքը, որտեղ իրանք եւ ամփոփել են 2008 թվականի Ռուսաստանի քաղաքացի դասերը եւ Գյուլիստանի պայմանագրի դասերը, եւ գիտեք ինչ էին ասում, այս կեղտոտ արևմուտքը Թուրքիան էլ ա դուրս հանել տարածաշրջանից, ուզում ա մեզ էլ դուրս հանի, այ արի Թուրքիայի միջոցով իրանց դուրս հանենք սկզբից։ Իհարկե իրանք վերջում գրում էին, որ Կովկասի խաղաղությունը դա ռուսական բացարձակ դոմինանտությունն է, բայց նաեւ Թուրք
հայկական պարտներությամբ, ահա եւ դրա համար ես ասի տակտիկական դաշնակիցներ, որովհետեւ այդ խաղը առաջի հերթին ուղղված էր արևմուտքին, ինչպես իրանք էին ասում, Անգլիան, որ British Petroleum-ով եկել նստել է ռեգիոնում եւ Ադրբեջանում եւ մյուսներին, Եվրոմիություն, Ամերիկա եւ այլ եւ այլ, դա իրանց 2013 թվականի զեկույցն է համապատասխան ռեկոմենդացիաներով եւ պատահական չէ, որ անցած տարիներին մենք տեսնում էինք այսպես թիկունքից զրույցներ, մեր թիկունքում զրույցներ, Դավութոգլուին հրավիրում էին Մոսկվա, բացահայտ հայտարարում էին, որ նրա հետ քննարկել են Ղարաբաղյան խնդիրը, խոստացել են, ինչպես նախանախավերջին հանդիպումներից մեկի հաղորդագրություններ, շուտափույթ ջանքեր գործադրել, Ռուսաստանը խոստացել է ուրեմն օգնել հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման առումով, իդեպ ես ուզում եմ հենց այստեղ հայտարարենք այն բանի մասին, որ Պուտինն ասում է ինձ շատ ամոթալի մի բան խնդրեց, որը դուրս է միջազգային պարտավորությունից, ես կասկածը չունեմ, այսքան կասկածը չունեմ, որ դա վերաբերվել է հայկական խնդիրներին, եւ հիմա շատ միգուցե ինքներս որ ամոթալի եւ ես գտնում եմ անթույլատրելի, այո, իրավիճակը փոխվել, իրավիճակը փոխվել, այժմ մենք պետականություն ենք, պետականազուրկ ժողովուրդ ենք, համաձայն ենք, էական պարամետրեր տարբերվում են, բայց նաեւ չպետք է դառնանք մանրադրամ եւ խաղալիք ռուս-թուրքական հարաբերություններ, մենք դրանց մեղրամ միսիցել ենք դուժել որպես ժողովուրդ, դրանց ուրեմն կոնֆլիկտիցել ենք դուժել, եւ վերջին բանը, ես գիտեմ որ ժամանակը սպառվել է, բայց մի կարեւոր բան եմ ուզում ասել հավանաբար ամփոփելու համար կանխատեսումներս ապագայի հետ կապված, ակնհայտորեն թե վանդել խոսեց դրա մասին, ես էլ ակնարկեցի, ՆԱՏՕ-ն իսկապես համաձայն եմ պարոն Նավասարդյանի հետ, էլ ՆԱՏՕ-ն բացարձակապես ոչ ցանկություն ունի հանուն Թուրքիայի, Ռուսաստանն իր համար առաջնային թիրախ չէ, Ուկրաինայի շուրջ Ռուսաստանի հետ կոնֆլիկտը իր համար արդեն այսպես միջև կոկորդը բավականը եւ ինքն էլ է ձևեր փորձում գտնել դրանից դուրս գալու համար, այդպես ինքը հաշտ ավել լուրջ մարտահրավերներ ունի Չինաստան եւ այլ եւ այլ, այսինքն խնդիրներ Ռուսաստանը իր համար այս պահին է խնդիր, բայց երկարաժամկետ կտրվածքով ինքը թիրախ չի, նույն ձևով Ռուսաստանը չի կարող բնականաբար ձեռնոցնել եւ այդ առաջությունը չունի ՆԱՏՕ-ին, հիմա այս իրավիճակում ինչն է խնդիրը, կոնֆլիկտը տակավին մարմամ փուլում չի եւ Ռուսաստանը չէ, ես հիմա ավարտեմ էլի, որպես երկրորդ անգամ չանդրադարեմ, հոստանում եմ այլևս չխոսեմ, ուրեմն Կովկասը ինչ է մնում Թուրքիայի եւ Ռուսաստանի, դա միջնորդավորված պատերազմներն են, այո, հիմա Ադրբեջանի դեպի իրեն քաշելու ռուսական ջանքերը ավելի են ուժեղանալու, այո, չբացառենք որ հայերին կփորձեն ադրբեջանցների համար այսպես ասած թիկունքից կապիտուլացիայի գնացող ինչ որ մի ուժ օգտագործեն իր բանակով, ինչը տեղի առնելու է սահմանին, չէ, արդեն եթե թույլ կտակ կգանք նաև դրան, կգանք հայ ադրբեջանական խնդիրներին, մենք կգանք լսենք նաև մեր մյուս բանախոսներին, պարոն Պողոսյան, կխնդրեմ այ Հայաստանի շուրջ այսպես մտահոգի զարգացումներին անդրադառնանք, նաև կխնդրեմ արձագանքել այ Վլադիմիր Պուտինի առած այդ հայտարարությանը, որ նա արդեն ըստ էության երկրորդ անգամ այդ ասուլիսի ընթացքում նշեց, որ Անտալիայում նա փաստորեն համաձայնել էր սատարել Թուրքիայի մի առաջարկին, որ այդքան էլ չէր համապատասխանում միջազգային նորմերին դուրս էր, ձեր կարծիքով ինչ կարող էր նկատի ունենալ, ինչը կարող էր լինել այդ համաձայնության առաջ, ալոյ ջան, մենք խոսում ենք ոնց որ թե դիվանագիտության խնդիրների մասին, ամեն ասած բառը չի, որը իրականությանը համապատասխանում է, եւ ամեն ասած բառը չի, որը ասված է այս րոպեի համար։ Այս բանից դուրս է գալիս հետեւյալը. ընդհանրապես մեծ երկրները, եւ ինչը կմաղթեմ նաեւ իմ Հայաստանին, ունեն մշակույթ դիվանագիտության մեջ։ Այդ մշակույթի մեջ կարևոր բաժին է կոչվում սցենարների ծրագրավորում, որոնք իրենք անում են 28, 30, 60 հնարավոր սցենար, հետո որոշում են այդ սցենարները իրականացնել։ Այս պարագայում եւ Թուրքիան է մտածել, որ Ռուսաստանն այնտեղ գնացել է, եւ Ռուսաստանն է մտածել, թե ինչ տեսակի խնդիրներ է լինելու, եւ ընդհանրապես մտածել են ինչին են ուզում հասնել մի քանի տարիներ հետո, եւ այս տարածաշրջանում այս բոլորի մտքերով նաեւ մտահոգված են այլ երկրները, կլինի Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու եվրոպական կառույցները, նույն Չինաստանը եւ այլն, բայց բոլորս խոսում ենք ամչի մասին, որ ասում ենք, որ այս տարածաշրջանի մեջ կա մի այլ երկիր էլ, որը մի քանի ամիս հետո դառնալու է շատ ավելի հզոր խաղացող, քան այսօր։ Դա Իրանն է։ Եվ հիմա այս բոլոր շրջանակների մեջ ընդհանրապես նորից խաղակարտերը փոխվելու են։ Երբ որ դուք ասում եք Հայաստանը կթիրախավորի, թե ոչ, քանի որ հիմքը դա էր հարցի։ Հայաստանը թիրախավորված էր 2011 թվականից, որտեղ մեծ շահերի մեջ կա մի երևույթ, որը կոչվում է հայկական սփյուռք։ Ցանկացած խնդիր Սիրիայում մեզ հետաքրում է։ Հիմա այս բոլոր կոնֆլիկտներում, որտեղ Սիրիայում խնդիրները ավելի բարդ են, մեր վրա գալու է անդրադառնալու է։ Մենք չենք կարող դրանից խուսափենք։ Դա համար այն բարի
տեքստի կոնտեքստի մեջ որտեղ թիրախ բառն եք օգտագործում, մենք թիրախ ենք, մենք պարտավոր ենք խաղալ։ Ռուս-թուրքական հարաբերությունները, ինչպես բոլորը ասացին, մի օր վատանում է, մի օր լավանում է, գալիս գնում է, գլխավոր դասը, որ մենք պետք է խաղանք, որ բարիշելու ժամանակ, այդպես ասած, լավանալու ժամանակ մեր հաշվին չարվի։ Հիմա թե Պուտինը ինչի է հատուկ այդ բառերը ասաց, ինձ այս րոպեին ամենաքիչն է հետաքրում, ավելի հետաքրում է նա, թե ինչին մենք կարողանանք գանք հասնենք իր խնդիրների մեջ։ Իսկ միգուցե ընդհանրապես ուղղակի այդ բանն է խնդրել, որ գիտես, չնայած դու տեսել ես այդ նավթա, որ գնում գալիս է, բայց ձեռք չտաս։ Ասենք, ինչի ենք մենք որոշում, որ անպայման դա Ղարաբաղի խնդիրը մենակ պետք է լինի։ Իսկ կարողա նույն Իրանի հետ են խնդիր լուծել, որ դու վաղը բացվածության շրջանակներում ինձ խնդիր է պետք ըլնելու, այնտեղ լուծելու, եւ խնդրում եմ Իրանի հետ կապված մնացիշոր այս տեսակի մոտեցումների հարցան, չէ՞, նույն Թուրքիայի համար, ինչքան Ռուսաստանն է մեծ խնդիր, այնքան էլ Իրանն է մեծ խնդիր։ Եվ այդ դաշտում, այս ամբողջ թնջուկի մեջ, այս աշխարհակահաղական պայքարի մեջ, հարցերը մեծ երկրները չեն նայում, այսինքն ձեր կողմանի, մենք կարող ենք այդպես նստենք նայենք եւ ասենք, այ հայ-ադրբեջանական հարաբերությունները ինչ են։ Մեծ երկրների համար հայ-ադրբեջանական հարաբերությունների խնդիրը ընդհանրապես այն հաշվարկների մեջ չկա։ Իրանք ասում են, ինչ պետք է անենք, որ այս տարածաշրջանում ես հարց լուծող տղա լինեմ։ Ու դրա համար արհամարում են եւ քո ճակատագիրը, եւ քո խնդիրները, եւ բանը, դու պետք է հզոր լինես դրա համար անես։ Ինչին մենք պետք է մեր սցենարները մշակենք։ Ես ուրախ կանեմ, որ մենք էլ ունենանք 122 հատ սցենար եւ պատրաստ ենք քննարկենք հանրային ձևով, չվախենանք, ունենանք այդ պատրաստությունը, դա անիմաստով աշխատենք։ Այդ որ երբ որ թիրախ ենք ասում, հետո մեր տարածաշրջանն է թիրախ ենք։ Ցանկացած երկիրն էլ թիրախ է այդ ընկալման մեջ, բայց ոչ թե նրա մեջ, թե լուծումների շրջանակներում ինչքան մենք կարողանանք մեր շահերը պաշտպանենք, որ մեր հաշվին չլուծումը գտնվի։ Այստեղ է ամենագլխավոր նպատակը, որ մենք պետք է չթողենք դառնանք այդ այդպես ասած թիրախը։ Բայց այնից մնացածը նորմալ է, պետք է դիվանագիտությունը տանել, պետք է հաշվարկել 3-4 ամիս հետո ինչ ենք անելու մենք մեր տարածաշրջանում տարբեր համագործակցություններ, նույն Իրանի հետ, նույն Ռուսաստանի հետ, նույն Թուրքիայի հետ, եւ Արցախը Իրանից նաեւ շատ կարեւոր դեր կատարում է։ Անշուշտ կանդրադառնանք հիմա Արցախին սցենարների պլանավորման հետ կապված։ Արդյոք դա չէր կարող լինել հենց սցենարներից մեկը, որ Ղարաբաղը նկատի ունեցած։ Դե գիտեք ինչ կա, սցենար ունենալու համար նախ պետք է ունենալ արտաքին քաղաքականության դոկտրինա, որը մենք ինչքան ինձ հայտնի է չունենք, ինչպես նաեւ ռազմական դոկտրինա։ ՀՄՆ-ի դեպս ես ծանոթ չեմ, կան նման հայացակարգեր թե ոչ։ Ռազմական ունենք, հա, շատ լավ, ուրեմն ունենք, բայց լավ, ըստ երևույթին մասսայականացված չի եւ դրա համար ժողովուրդը շատ անգամ չի հասկանում, թե ինչ է կատարում։ Խոսքը նրանում է, որ Հայաստանը, ես կասեի, ոչ թե թիրախ, այլ միջազգային իրավունքի սուբյեկտ, մենք սուբյեկտ ենք, բայց երբ որ մենք Հայաստանի խնդիրները վերլուծում ենք, իմ կարծիքով մենք պետք է ընդհանուր կոնտեքստում նայենք միջազգային հարցերի, միջազգային քաղաքականության եւ այն պայքարի համար, որ այսօր ընթանում է նոր աշխարհակարգի ստեղծման համար, որտեղ կան մեծ խաղացողներ, մեծ ակտորներ եւ կանք մենք։ Հասկանում եք, այ սրա մասին է խոսքը, որ մենք պետք է կարողանանք ճիշտ կողմնորոշվել եւ գիտեք, ըստ երևույթին արտաքին քաղաքականության մեջ դիվանագիտությունից շատ խոսցին, երկու կողմերն էլ պետք է կարողանան ճիշտ դրսևորել իրենց եւ աշխարհայացքը եւ իրենց խնդիրները եւ իրենց հարաբերությունները միմյանց հետ, լինի մեծ պետություն թե փոքր պետություն, փոքր պետություն ունի, հիմա ես կասեմ, իր խնդիրները, մեծ պետությունն ունի իր խնդիրները, մենք պետք է կարողանանք այս բարդ քաղաքական իրավիճակում, որ իրոք շատ բարդ է եւ իրոք վտանգ կա, շատերն ասում են մեկ քայլ է մնացել պատերազմից, ես իհարկե այդպես չեմ նայում, բայց արդյոք մենք կարողանում ենք ճիշտ դրսևորել մեզ մեր խնդիրների լուծման հարցում կապված մեր հեռավոր եւ շատ մոտիկ ուրեմն գործընկերների հետ։ Կարողանում ենք ճիշտ դրսևորել, ոչ ըստ երևույթին։ Օրինակ ասված արդեն Ռուսաստանի հետ այսօր մենք պետք է կատեգորիկ կերպով դնենք հարցը, որ պետք է նա կտրի, հասկանում եք, իր բոլոր տեսակի խաղերը, ասեմ, առևտուրն ասեմ, թե ինչ, Ադրբեջանի ֆլիրտը ասենք, մի անգամ սառը ցնցուղ, ճիշտ ասեք, սառը ցնցուղ ստացան, հիմա երկրորդ անգամ կստանան, եւ վերջին հաշվով այնպիսի լուրջ քաղաքագետներ, Նիկնովի վերջի խոսքն եմ ես հիշում, որ Հայաստանը դա ամենաչգնահատված ուրեմն գործընկերն է, կա դա,
թե չկա։ Մենք ունենք այս բոլորը, հասկանում եք, եւ մենք այսօր, ես կմա կվերջացեմ, մենք այսօր պետք է այնպիսի ոչ արդինար, ոչ սովորական որոշումների գանք, պահանջների առումով եւ մեր քայլերով։ Մենք պետք է կարողանանք վասալի եւ սուզերենի հարաբերությունները ճիշտ դասավորել։ Ես կոպիտ եմ ասում։ Եվ խնդիրներ կա, որ այսօր անպայման պետք է բարձրացնել։ Օրինակ մի հարց տամ, այստեղ կան շատ լավ մասնագետներ, միգուցե դուք ասեք ինձ։ Արդյոք Հայաստանը կարող է այսօր հարց բարձրացնել Ռուսաստանի առաջ մարտակղթիկներ տեղադրելու Հայաստանի տարածքում։ Օրինակ ինձ շատ է հետաքրքրում դա։ Ինչու է Թուրքիան դա կարող է ունենալ ՆԱՏՕ-ի շրջանակներում, իսկ մենք չենք կարող ունենալ Ռուսաստանի հետ մեր երկկողմ հարաբերություններում, եւ չենք կարող ունենալ դա հապկի, ուրեմն հապկ, որը այսօր ընդհանրապես անհասկանալի է միջազգային։ Հենց մոտեցանք արդեն հապկի վերաբերյալ կարևոր հարցին, դուք ասել նշեցիք, որ Հայաստանը ամենաճգնահատված շտողեցի մարտակղիկները բերեմ։ Այ հայ քիչեր մենում։ Ասացիք, որ Հայաստանը ամենաճգնահատված գործընկերն է, դրա դրսևորումը մենք փաստորեն, դրա ամրագրումը հրապարակավ մենք փաստորեն տեսանք նաև նախորդային հապկում Սերժ Սարգսյանի ունեցած ելույթի ընթացքում, երբ նա բավականին կոշտ ուրեմն շեշտադրումներով մեղադրեց, կշտամբեց հապկի անդամներին, օրինակ բերելով նույն ՆԱՏՕ-ին, եւ ահա դրանից հետո մենք տեսանք, որ փաստորեն որոշվեց, որ անգամ Հայաստանին չի տրվի գլխավոր քարտուղարի պաշտոնը ստանձնելու հնարավորությունը, որովհետեւ դա կարող է ընկալվել որպես դեմարշ Էրդողանի դեմ։ Այսինքն այս իրավիճակում հիմա մենք ինչքանով կարող ենք խոսել այն բանի մասին, որ Հայաստանը կարող է պահանջներ ներկայացնել Ռուսաստանին կամ ՀԱՊԿ-ին։ Ձեր ասածը տեսակետներից ընդամենը մեկն է, այնտեղ կային նաև այլ խնդիրներ, միանշանակ չէ այդ գլխավոր քարտուղարի հարցը, ինչ վերաբերում է Հայաստանի պահանջներից հապկին։ Չէ, կար, լավ, ներողություն, կարևոր չէ, գալիս էր ընթացակարգով, որ Հայաստանի պետք է տրվեր, փաստնայինը որ չտրվեց։ Այսինքն դա կապված չէր որևէ կերպ Էրդողանի եւ Թուրքիայի հետ։ Բայց եթե Թուրքը դա ներողություն խաչակրի, ներողություն եթե Թուրքը դա դրանից առաջ, հա, հապկի այդ զինված ուժերի ղեկավարների հավաքից հետո խաչատուրը հայտարարեց, որ ուրեմն մեր գլխավոր շտաբի ղեկավարը հայտարարեց, որ ՀԱՊԿ-ը գտնում է, որ շատ վատ է, այնինչ արել է Թուրքիան, եւ դրան, այո, եւ դրանից հետո եւ Բելարուսը, եւ Ղազախստանը հայտարարեցին, որ Խաչատուրովը իրավունք չունի իրենց բոլորի անունից նման հայտարարություն արել, եւ Թուրքիան շարունակում է մնալ իրենց դաշնակից։ Շատ բարի, ձեր ասած պայմաններում Հայաստանին մնում է հանձնվել Թուրքիային, եթե այդպես խտացված գույներով ներկայացնենք, ես կարծում եմ, որ ամենևին այդպես չէ, որովհետեւ որևէ մեկը հստակ տեղեկատվություն չունի, թե ինչ պատճառով դա եղավ, այնտեղ բերվեց տրամաբանական հիմնավորում թողելու բորդյուժային շարունակելու իր աշխատանքը։ Հետևաբար, ընդհանրապես ապոկալիպտիկ սցենարներին ես դեմ եմ, որովհետև այդպիսիք չկան։ Հիմա Հայաստանը կարող է Ռուսաստանի արջև նման պահանջ դնել, ինչպես պարոն Նավասարդյանը առաջարկեց։ Կարելի է անել, կարելի է անել դա պահանջի տեսքով, կարելի է անել խնդրանքի տեսքով, կարելի է անել ներքին լոբինգի տեսքով, տեսեք, ամենևին տվյալ հարաբերությունների մեջ PR-ի կոմպոնենտը որևէ կապ չունի, կարևորը արդյունքն է։ Եթե Ռուսաստանը կոժանդակի, որպեսզի Հայաստանը ստեղծի սեփական ատոմային զենք, եւ դրա մասին ընդհանրապես ձայն չի անում, ես համաձայն եմ, որ դա արվի, այսինքն ոչ միայն մարտագլխիկներ բերել, այլ դիցուկ Ռուսաստանը օժանդակի Հայաստանին ունենալու ֆանտաստիկ սցենար եմ ասում, խտացնելով գույնը։ Այնքան էլ ֆանտաստիկ չի, հաշվի առնելով, որ մենք ունենք ատոմային տերությանը հատուկ գիտական ներուժ։ Չէ, ֆանտաստիկ այն առումով, որ մինչ օրս կարծեք թե նման աջակցության սցենարի չի ստանալ։ Ես բերեցի հակառակ օրինակը, ձեր նշած ապոկալիպտիկ սցենարի, Իրանի փորձերի հետ։ Իսկ ապոկալիպտիկ սցենար չեն ներկայացրեցին ընդամենը իրականություն։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ Հայաստանը ունի հստակ հնարավորություններ իր ձայնը տեղ հասցնելու, ընդ որում, եթե դուք նկատեցիք, մեր նախագահի այդ ձեր ասած կշտամբալից ելույթից հետո առանձնապես կշտամբանքի արժանացած մարդիկ ինչ որ հակամդեմ ելույթներով հանդես չկան, այսինքն կշտամբանքը ըստ էության ընդունեցին, եւ կշտամբանքը ընդունեցին հավանաբար նաեւ ռուսական հայտարարություն արեցին, հա, Հայաստանի ինչ որ քայլեր հայտարարությունը Հայաստանն էր անում, եւ մեր նախագահը այդ հայտարարությունը արեց։ Չգիտեմ, բայց դրանից հետո իրենք ինչ քայլ արեցին, որը ցույց տվեց, որ իրենք համամիտ են Սերժ Սարգսյանի ասացին։ Գիտեք ինչ կա, միանգամից հաջորդ առավոտյան չէին զարթնելու եւ քայլ արել։ Լավ, շատ լավ։ Միգուցե վերջին կրակոցներից հետո զանգահարել են մեր նախագահին։ Այսա արդեն մեծ ձերբերում կներ։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան։ Իդեպ ուզում եմ հիշեցնել, որ 2.5 տարի առաջ Սերժ Սարգսյանը Սոչիում դարձյալ այս հարցի հետ կապված, դարձյալ նույն կոշտ շեշտադրումներով նույն հանդիմանանքը հնչեցրել է ՀԱՊԿ-ի անդամ երկրներին, եւ այդ ժամանակ էլ հետեւեց լռություն։
Այո, եւ որը շարունակվում է մինչ օրս։ Համեցեք, պարոն Թորոսյան, ինչ կասեք սրա հետ կապված, արդյոք այսօր Հայաստանի իշխանությունը, որի ներկայացած խմբակցության անդամն եք նաեւ դուք, իզորու է իր ներքին եւ արտաքին լեգիտիմության պաշարներով Ռուսաստանի առջև այսպես նման հարց դնել, զոր օրինակ մարտագլխիկներ Հայաստանում տեղադրելու, ինչպես նշեց պարոն Նավասարդյանը։ Նախ ուզում եմ հասկանալ, ինչ կտան մեզ մարտագլխիկները Հայաստանում տեղադրելը, եթե դրանք օգտագործելու որոշումը մերը պիտի չլինի։ Սա առաջին։ Ամերիկան, ՆԱՏՕ-ն շատ տեղեր են մարտագլխիկներ տեղադրել, բայց որոշողը միևնույն է մի հոգի է, թե որտեղ պետք է օգտագործվի եւ ինչի համար։ Իսկ նրանք շատ երկար միջմարտամաքային բալիստիկ հրթիռներով կարող են նաեւ Ռուսաստանի տարածքից մեկնել այնտեղ, որտեղ եթե կարիքը որոշի ռուսական պետությունը։ Արտաքին քաղաքական դոկտրինի հետ կապված ուզում եմ անդրադարձ կատարեմ։ Մենք ունենք ազգային անվտանգության դոկտրինը, որը իր մեջ պարունակում է եւ պաշտպանական եւ արտաքին քաղաքական եւ տնտեսական անվտանգության խնդիրներ։ Իհարկե այլ խնդիր համաձայնը, որ միգուցե լայն ասպես տեղեկացվածություն ունի հանրությունը եւ նաև ինչ որտեղ միգուցե կան կոնֆիդենսիալություններ, որոնք պետք չէ որ տեղեկացվեն, իշխանության առանձին նեղողակների խնդիրն է դա։ Պահանջների հետ կապված, Հայաստանը, ես ցանկացած պետություն, կարող է պահանջներ դնել իր ուժի, իր հնարավորությունների եւ դաշնակցային պարտավորությունների ու իրավունքների շրջանակներում։ Տվյալ դեպքում մենք համատնանշում ենք ՀԱՊԿ-ը, եւ պետք է շատ քաջ գիտակցենք, որ ՀԱՊԿ-ը կազմված է Հայաստանից, Ռուսաստանից, Բելարուսից եւ միջնասիական հանրապետություններից։ Միջնասիական հանրապետություններ, որոնք ակնհայտ կրոնական եւ այլ բազմաթիվ կապեր ունեն թուրքական աշխարհի հետ։ Իրավունք ունենք պահանջելու նրանցից, ասենք Ղարաբաղի ադրբեջանական կոնֆլիկտում հանդես գալ շատ կոշտ կտրուկ ադրբեջանական։ Ղարաբաղը ադրբեջանական չէ, պարոն Թորոսյան, Հայաստան-Ադրբեջան, պարզ է, որ Ղարաբաղը ադրբեջանական։ Ես կարծում եմ, որ կոնֆլիկտը Ղարաբաղի ադրբեջանական կոնֆլիկտ է։ Եվ հայ չեն տաուշի մեր գլերի վերադրակում։ Դա արդեն դրսևորման մի առանձին դեպք է, երբ որ ես վերջին շրջանում եմ։ Իսկ այլ առանձին չի, երկու տարի սիստեմա։ Ներողություն, իմ բարձրակով ինչպես ինչպես մենք դες ինչպես մենք նկատեցինք երաշխավորը համատան։ Ինչպես մենք կոնֆլիկտը Ղարաբաղա ադրբեջանականն է։ Իմ կարծիքով ՀԱՊԿ-ը խոշոր հաշվով, առանձին անդամ երկրների շահերից ելնելով ոչ այսպես ամբողջական գործող կառույց է, եւ ըստ էության ՀԱՊԿ-ը ինքն իրենից ներկայացնում է Ռուսաստան-Հայաստան, Ռուսաստան-Ղրղզստան, հա, այդ կարգի կառույց բովանդակային առումով։ Ես կարծում եմ, որ որպես Աստված չանի մենք հասնենք մի կետի, երբ որ ՀԱՊԿ-ը ստիպված լինի գործել որպես դաշինք, դա այն դեպքն է, երբ որ Հայաստանը բաց այդ պատերազմի մեջ կլինի Ադրբեջանի կամ որևէ մեկ այլ երկրի հետ, բայց պահանջելու առումով այո, իհարկե ունենք եւ նախազգացյալը գոնե զանգահարելու, հա, միայն դա չէ, Սերժ Սարգսյանը շատ դիպուկ շեշտադրված դժգոհություն ներկայացրեց, եւ նաեւ Սերժ Սարգսյանը, եթե կհիշեք, երբ Ռուսաստանը 1 միլիարդ դոլարի զենք վաճառեց Ադրբեջանին, այն ժամանակ եւս հստակ դժգոհություն արտահայտեց, եւ այս տարվա մարտին նա հայտարարեց, որ այդ դա մի խնդիր է մեդիաֆորումի ընթացքում, եթե հիշում եք, որը պետք է իր լուծումը ստանա, բայց դրանից հետո արտգործնախարար Էդուարդ Նալբանդյանը իր տված հարցազրույցում ասել, դա բիզնեսի խնդիր է։ Ուրեմն իրականում Ռուսաստանը ամեն դեպքում ամենայն դեպս ներկայացնում է այդպեսին, եւ այն պահանջները, որ մենք ներկայացնում ենք, իրապես ներկայացնում ենք։ Այլ բան թե ինչ արձագանք կստանա դիմացի կողմից։ Խանալ պարոն Թորոսյանի կապացան, այո, ուրեմն միջուկային զենքը, երբ թե կա պետությունում, դա ոչ թե զենք է, այլ դա զսպիչ։ Միանգամայն, եթե Թուրքիան ունի, այսօր Թուրքիան չի կարող Հայաստանի կամ որևէ մի երկրի
հարվածել, հասկանում եք, նույնա Իսրայելը։ Վերջո կարելի է ունենալ եւ չհայտարարել։ Սրա մասին է խոսքը։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեր արդեն մեծ քիչ ժամանակ է մնում, պիտի խնդրեմ բոլոր բանախոսներին հստակ ժամանակացույցը պահպանել, արդեն անդրադառնանք հիմա Ղարաբաղա, չէ, ես կխնդրեմ, հա, չի գնում ձեր ժամանակը։ Ղարաբաղյան ճակատի վրա այս ամբողջը ինչպես կարող է անդրադառնալ, պարոն Սաֆարյան, այս գործընթացը եւ այս լարվածությունը եւ նաեւ աչքի արչեւ ունենալով Բեռնում, հա, 4 օր առաջ կայացած հանդիպումը, դրանից հետո տեղ գտած հայտարարությունները։ Սկսեմ իմ նախորդ ելույթի շարունակությունը բերել, որովհետև ակնհայտորեն Թուրքիան եւ Ռուսաստանը բացարձակատման չեն գնալու որևէ այլ տեղ եւ տեղ էլ չունեն։ Սիրիայում արդեն S-400-ները շարված են եւ անգամ այն գոտին, որը Թուրքիան օգտագործում էր, այլևս չի կարող օգտագործել։ Իրաքից հանեցին, անգամ ամերիկացիները չեն օգտագործում։ Հիմա չէ, մենք հիմա հերթով պետք է հարթակներ թվարկենք։ Նման դեպքերում, երբ կոնֆլիկտը շարունակվում է, ստանում է միջնորդավորված պատերազմների բնույթ։ Եվ թերևս երկու կողմի համար միմյանց, այսպես ասած, քիթը մաքրելու լավագույն եւ միակ հարթակը մնացել է Կովկասը եւ Ղարաբաղյան հակամարտությունը։ Իդեպ ես ես ասեմ, երևի 3 օր առաջ ենք վերադարձել Անկարայից, և այնտեղ նկատելի էր նաև ինչեր կատարում, նույն այդ օրերին Ադրբեջանի պաշտպանության նախարարն էր այնտեղ գտնվում, հետո հաջորդեց Թուրքիայի Միլի Մեջլիսի ուրեմն խոսնակի, ուրեմն այցը եւ այսպես շառնակ, եւ նաև Դավութողլուն, հիշում եք, արդեն դեկտեմբերի սկզբին հայտարարեց հերթական ուղղությունը Թուրքիա, Վրաստան, Ադրբեջան, ՆԱՏՕ-ի անդամակցության Վրաստանի հետ կապված հայտարարեց, ինքը աղեղը ինքը արդեն գծեց, փորձեց սիրաշահել Բաքվին, որ մենք կող կտենք, Չավուշօղլուն գնաց, հայտարարեց, որ մենք նաև Երակում, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա պաշտպանության նախապատրաստությունները արդեն գնում են։ Հիմա Թուրքիայի համար մենք միշտ քննարկել ենք Ղարաբաղյան խնդրի ազդեցությունը հայ-թուրքականի վրա, բայց չենք դիտարկել հայ-թուրքականի ազդեցությունը Ղարաբաղյանի վրա։ Եվ դա ես նաև հասկացա Անկարայում ունեցած բավականին տհաճ եւ նաեւ սուր եւ բուռն քննարկումների արդյունքում, որովհետեւ նրանք հերթական անգամ առաջի դաշտ են բերում ուրեմն Ղարաբաղյան խնդիրը, որը թույլ է տալիս նախ առաջինը Թուրքիայի սահմանների ձելի վտանգ է հեռացնել, որովհետև ինչքան էլ ադրբեջանցին համարեն եղբայրները, նրանք կուզենան ոչ թե թուրքերը զոհվեն Թուրքիայի տարածքում, այլ ադրբեջանցիները զոհվեն, կամ այլ չասած հայերի մասին։ Ռուսաստանի համար ես մի փոքր ավելի համարձակ սցենար եմ առաջ քաշելու, գիտեմ, որ կարող է դա չկիսվել իմ կենելի կողմից, բայց Ռուսաստանը այս պահին փորձում է դեպի իրեն քաշել Ադրբեջանին, որի ուղղությամբ նույնպես Թուրքիան աշխատում է։ Եվ դա անելու համար Ադրբեջանից թիկունքում պիտի զգա հայկական կողմի շնչառությունը։ Մյուս կողմից ինքը այո լկտիացնում է Ադրբեջանին, հասկանալով, որ մեխանիզմը հստակ կգործի, հա, արդեն հայկական կողմը հայտարարել է, որ հրադադարի ռեժիմ Տարբերակայինը չկա, պատերազմի վիճակ է փաստացի, Սեյրանոհայան հայտարարում է, որ մենք կպատժենք, եթե ուրիշ պատժող չլինի, այսինքն գործում է մեխանիզմը, որով մեզ մցրեցին Եվրասիական միությունը, իդեպ պարոն Շիրակ Թորոսյանի կուսակցությունն էլ մեզ ասում էր, որ անտանգություն դրանից ավելանալու է, մենք դա առանձին խոսակցության թեմա է, մենք տեսնում ենք, թե ուրենք հայտնվել են իսկի փոսի մեջ։ Կուսակցությունը չի դա խմբակցությունն է, այլ ֆունկցիաներ։ Եվ այժմ ես վախենամ, որ այս դինամիկայի մեջ, երբ այն ժամանակ ադրբեջանցիներն էին մեր վրա, ադրբեջանցիներին էին մեր վրա կրակել տալիս, որպեսզի մեր վախերը ավելանան եւ մենք գնանք դեպի Եվրասիական միություն, հիմա ճիշտ հակառակը, Ռուսաստանը դեպի իրեն քաշելու համար անուղակի միջոցներով կարող է մեզ ուղակի, այսպես ասած, դարձնել Ադրբեջանի թիկունքից կրակողը, հասկանալով, որ եթե Ադրբեջանը տրվեց այս կոնֆրոնտացիայի մեջ Թուրքիային, ապա բնականաբար հայկական կողմից կապիտուլացիայի խնդիրն է առաջ գալիս, արդեն Ադրբեջանը վերցնելու համար։ Իսկ եթե ոչ, ապա ամեն ինչ կլինի Ռուսաստանի ուզածով։ Հետևաբար ես Ղարաբաղյան ճակատում շատ անհանգիստ շրջան եմ սպասում, շատ ուղղակի եւ մեծ ազդեցություն եմ համարում, եւ վերջին բանը, որ ես կուզենայի ասել, ես շատ կուզենայի, իհարկե, որպես փորձագետ, երբեւս չեմ բացառի այն, ինչ ասես Թևանը Պուտինի ասացի, այո, մեկ նախադասությամբ Պուտինի ասացի հետ կապված, բայց գիտեք, դա չի կարող վերաբերվել իսլամական պետությունից գնված նավթին, որովհետեւ այդտեղ Ասադի հա, չէ, ես գիտեմ, ես դրա համար, ես քանի որ բացառում եմ բոլոր բաները, եւ միակ բանը, որ տեսնում եմ, որ նշան
մեկնար, որտեղ դա կարող էր տեղի ունենալ, դա Մինսկի խմբի դուրս հանելն էր բանակցային գործընթացից, որում շահագրգռված էին եղել եւ Ռուսաստանը, այսինքն ընդհանուր դիրքորոշում ունեն եւ Թուրքիան եւ Ադրբեջանը, բայց իհարկե տարբեր շահերով։ Հետեւաբար խաղը իսկապես Ղարաբաղյան հակամարտության գոտում է, Հայաստանի շուրջը եւ չափազանց զգոն է պետք լինել եւ ադեկվատ մարտահրավերներին։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, ձեր կանխատեսումները Ղարաբաղի ցանկացած երևի շատ բաների ցանկություն կար պատասխանելու, բայց փորձեմ այլ տեսանկյունից մոտենամ։ Մենք պետք է հասկանանք, որ աշխարհը մենակ Ռուսաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան չի։ Մինչ չէ երևի Ղարաբաղ, հա, այդքան ստացվեց մեր խոսակցությունը։ Աշխարհը ավելի մեծ է, ավելի մեծ շահերն են այստեղ բախված։ Ինչա նշանակում Ռուսաստանն ու Ադրբեջանը ցանկություն ունեցան։ Ինչ ուրիշ հզոր երկրներ չկա, որ իրենց ցանկությունները տենալուց հետո ընդեց ամեն ինչը փչացնեն, որ այդ ցանկությունները կյանքի չկոչվի։ Մի քիչ առաջ ուրիշ բաներ էին խոսում։ Դա համար այստեղ պետք է ավելի շատ մի բան հասկանանք, որն է այն բանալին, որը կթողի, որ մեր հայկական շահերը մեկ միջևեր չտանեն։ Դա առաջինը հայ բանակն է մեր հայ հողի վրա կանգնած առաջի գծում մնալով։ Ինչը նշանակում է, մենք դա կարանք անենք հասնելով միայն մեր հզոր ներքին տնտեսությունը զարգացնելու ամեն ինչի խնդիրներով, դա մեր մեջ պետք է լինի, ոչ թե ուրիշ տեղ, որ կարողանանք եւ բանակը պահենք, եւ բանակը կերակրենք, եւ սերմ ունենք։ Եվ երկրորդը մեր ժողովրդավարական ինստիտուտները այնքան զարգացնենք, որտեղ ունենանք հնարավորություն մեր հասարակության մեջ այդ ոգեշնչումն ու միասնությունն ու ուժը պահանջենք։ Արցախյան հարցի հետ բոլոր կազմված խնդիրները բանալին գտնվում է միայն Արցախում։ Արցախցին հողի վրա կկանգնի մեր հայկական բանակի հետ, ուրեմն որևէ բանը չի լինելու, Ադրբեջան թույլ է երազանքներով ընդե ապրի, չգիտեմ, նույն Թուրքիան իր երազանքներով ընդե ապրի, միշտ է գտնվելու տարբեր շահերի խնդիրներ, որտեղ այդ բանը հնարավոր չի լինելու իրագործել։ Այս ուղղությամբ մենք պետք է աշխատենք, որտեղ մեր հայկական շահերի հարցը դառնանք։ Մենք ավելի շատ քննարկեցինք, ով ինչ կարող է մեր գլխին մի օր արտնանա, թարս ոտի ձեռնելով մեր գլխին, այդ օինը վերի դնի այն կողմ գնա ու նայեք, ասենք ինչ են կարել։ Դե հիմա չեն կարել, արել են արդեն։ Ճոպա ջան, եթե դա արել են, տավուշում կրակում են, չգիտենք ինչ անեն։ Հավատանեմ, տավուշում կրակում են, ու սկողքի գյուղը պետք է վերցնես, ո՞նց ես վերցնելու, երբ որ դուրնելու ես ամուր։ Ինչ գիտեք։ Այ քեզի բան։ Ամեն օր են արդեն կրակում։ Եթե պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն չի տարածում, եթե գյուղապետն ասում անդեղից փախնող չկա, դա դեռ չի նշանակում, թե ամեն ինչ լավ է։ Այ հիմա ինչ ես ուզում ասած։ Ես ուզում եմ ասել, ասածի խնդիրը ո՞ր մեկն է։ Դու պետքա որոշես, ո՞րն է քո շահը։ Եթե քո շահը հասնելու համար կան գներ, այդ գինը դու պետք է անցնես այստեղ, դրա համար ես միշտ մի բան եմ ասել։ Մենք պետք է մեր մեջ նոր մտածելակերպը վերադարձնենք, որտեղ հասկանանք, մեր պատերազմը չի ավարտվել։ Սա զինադադարներ չի, մենք պատերազմի մեջ ենք, եւ այդ հոգեբանությամբ ապրելով պետք է հասկանանք, որ կան նաեւ գին, ինչի համար դու անում ես։ Եթե դու ցանկանում ես ունենաս այն, ինչ որ դու այսօր ունես, դա համար վճարվում է։ Այդ վճարման խնդիրները դու պետք է կարողանաս ընկալելի դարձնես։ Դե կարծիքի այս տարի ընթացքում պարոն Պողոսյան արդեն վճարել ենք, էլ ինչ ունենք վճարելու, ինչ ունենք վճարելու, գինը բարելու։ Նայեք, այստեղ ենք դարձում մեր սխալների պատճառով։ Այստեղ գալիս է մի խնդիր, որ դեպի որ մենք ասում ենք մեր սխալների, չսխալների։ Այդ մեր սխալների վրա մենք որևէ մեկին չենք կարող մեղադրել, բացի ինքներս մեզանից։ Դե եկեք ուրեմն այդ պարագայում նաև հասկանանք, չկա այդ գաղափարը շատ թանկին վճարել, թե շատ քիչ ենք վճարել, որովհետև եթե կարող է ուրիշ սցենարով զարգանալ, դու ավելի շատ վճարես։ Սցենարների խնդիրները չքննարկելով առաջ չեն գնալու, բայց բոլոր այդ խնդիրները եկեք մի կողմից այլ մտածելակերպը ձևավորենք։ Բանալին գտնվում է մեր ձեռքում, բաց կթողենք մեր ձեռքից, ուրեմն որևէ մեկին չմեղադրենք, ամուր կանգնենք մեր այն ամիջներ պայն։ Շատ շնորհակալություն, պարոն Թորոսյան, ամեն դեպքում այս հարցի հետ կապված կխնդրեմ ձեր տեսակետն էլ ներկայացնեք, նոր արդեն ձեզ կտամ հնարավորություն ամփոփիչ անդես գալու համեցեք։ Սիրով, երբ մենք խոսում ենք Ղարաբաղյան հակամարտության մասին, ճիշտ չի միանշանակ միայն այս կամ այն երկրին մեղադրել։ Եվ վերջո Ղարաբաղյան հակամարտությամբ զբաղվում են մի շարք ուժային կենտրոններ ու երկրներ։ Լավ, ենթադրենք Ռուսաստանը շահագրգռվածությունն ու սրելու հակամարտությունը մի դեպքում, ինչպես նշվեց, հա, Ադրբեջանի իր կողմը գրավելու համար, մյուս դեպքում, չգիտեմ, այդ դեպքում մյուս միջնորդները ինչու չեն կարողանում զսպել Ադրբեջանին։ Հիմա Միացյալ Նահանգները հարցնում են մեխանիզմի ներդրման։ Ներողություն, ներողություն, ես կոնկրետ փաստն եմ արձանագրում։ Շարունակվում են գրակոստերը, մենք փաստացի պատերազմի մեջ ենք։ Ինչու է խորանում հակամարտությունը, եւ եթե շահագրգռվածը ենթադրենք Ռուսաստան, ապա մնացած ուժային կենտրոններ ու մեն իզորու չեն։
Եթե մենք առաջնորդում ենք ձեր վարկածով, նշանակում է հիմնական դերակատար Ռուսաստանն է եւ մենք պետք է աշխատենք նրա հետ այդ խնդիրները լուծել։ Բայց ես այդպես չեմ ընդունում։ Այդպես չեմ ընդունում։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանն է հրահրում կոնֆլիկտը եւ Ամերիկայի միացյալ նահանգներն ու Եվրոմիությունն էլ իզորու չեն դա կանգնեցնել։ Ես իհարկե նման վարկած առաջ չտարա, բայց չէ, տրամաբանորեն դրան է գնում, ձեր վարկածները դրան է գնում։ Ես հետեւյալի կոմնակիցն եմ։ Ուրեմն, այո, ճիշտ ասում Թևանը։ Մեր պատերազմը չի ավարտվել։ Այդ քաղաքական։ Մեր պատերազմը ներողություն։ Ուրեմն փորձագիտական բաները, Սեփաճան, հետեւյալն են։ Փորձագետները սովորաբար սկսում են վերլուծել ու կանխագուշակել, կանխատեսել, որպես կանոն այդ կանխատեսումների 80%-ը չթակառակը, մինչև հիմա ինչ ասել են, դա երբ դերասանը չի։ Դովաբազմիտների գործուն ես գնալ բանալի։ Ես ներողություն եմ խնդրում, մեր հաղորդումը արդեն մոտենում է ավարտին, ամփոփիչ ձեր մեկ նախադասամ ձեր կանխատեսումը։ Ուրեմն ես հետևյալ կարծիքին եմ։ Մեր ուժը, մեր բանալին այո մեր ձեռքում է։ Մեր բանակը, մեր ժողովուրդը, մեր պետությունը։ Ոչ մեկի վրա պետք է հուշ չդնենք, իհարկե օգտագործելով դիվանագիտության բոլոր հնարավորությունները։ Շնորհակալություն խնդրեմ, պան Ոսկանյան, ձեր նախադասությամբ։ Չէ, երկու րոպե դուք ունեք արդեն։ Շատ բարի։ Եթե մենք դիտարկելու ենք այս ամենը Արցախյան հակամարտության համատեքստում, ապա ես կարծում եմ, որ չնայած սահմանային այս լարմանը, անընդհատ կրակոցներին եւ այլն, Հայաստանը ունի շանս ցանկացած իրավիճակ փոփոխությունների շեմ պահում է երկու ելքի դուր, դրական ելքի դուր եւ բացասական ելքի դուր, եւ շատ ճիշտ նշվեց, ամեն ինչ կախված է մեզանից։ Արդյոք մենք կարողանալու ենք դրական ելքի դուրից դուրս գալ, թե բացասական ելքով դուրս գալ։ Այս տեսանկյունից ես կարծում եմ, որ ըստ էության մենք խնդիր ունենք հասարակությանը պատրաստելու այն նշվածին, որ Հայաստանը մշտական պատերազմի մեջ է գտնվում, եւ այս տեսանկյունից ամեն մի մահ ցավալի է, բայց պատերազմի այս ցավալի դրամաբանության մեջ ըստ էության սпасելի։ Եվ մենք պետք է մշակենք լրացուցիչ մեխանիզմներ մեր անվտանգությունը ապահովելու համար։ Դա կարող է լինել թե ներհասարակական համախմբման միջոցով, թե արտաքին տարբեր ուժերի հետ համագործակցության միջոցով։ Մասնավորապես մենք Փառք Աստծո տարածաշրջանում ունենք դաշնակիցներ, նշվեց Իրանը որպես Հայաստանի կարևորագույն գործընկեր, որի հետ հարաբերությունները կարելի է վերածել նաև դաշնակցայինի շատ հարցերով։ Ռուսաստանի հետ մենք ունենք ռազմաքաղաքական ամենասերտ հարաբերությունները, դրա անձեռած պոտենցիալը պետք է ամբողջությամբ իրականացվի, եւ ի վերջո մենք ունենք նաև Հայաստանի թիկունքին կանգնած սփյուռքի պոտենցիալ, որը նույնպես պետք է ամբողջությամբ օգտագործվի։ Այսինքն 4 կարևորագույն, այսպես ասած, գործոններ, եթե մենք կարողանանք իմի բերել համախմբել, ապա ես կարծում եմ, մենք որևէ վատատեսական սցենարի հեռանկար չպետք է ունենանք։ Հետևաբար մեզանից պահանջվում է, եւ միմիայն մեզանից է պահանջվում ջանքեր ապահովելու մեր տեղը այս տարածաշրջանում, իսկ մեր տեղը այս տարածաշրջանում կարող է լինել շատ ավելի լավը, քան ներկայումը։ Շնորհակալություն, մինչ մենք ընդհանրական դատողություններ ենք անում, սցենարներ ենք պլանավորում, հաստատում կամ հերքում, Պաշտպանության նախարարության մամլո խոսնակը 3 օրինակ հայտարարեց, որ սա այլևս պատերազմ է, եւ կոչ արեց ուղղակիորեն օգտագործել պատերազմ բառը։ Պարոն Նավասարդյան, ձեր կանխատեսումները առաջիկայի հետ կապված Ղարաբաղյան ճակատում լարվածություն հնարավոր է, թե ոչ, համեցեք։ Բարեկամների ասած խոսքին եւ ցանկությանը, գիտեք, ինչքան էլ մենք ունենանք եւ ունենք եւ դաշնակիցներ եւ հարևաններ եւ բարեկամներ, բայց մեր փրկությունը հիմնականում պետք է լինի մեր ձեռքերում։ Դրա օրինակ ինձ համար լավ օրինակ է Իսրայելը, թե ինչպես նրանք ինչպես են կարողանում այդ փոթորկալից միջավայրում ապրել, եւ մենք պետք է, ճիշտ է ասում պարոն Մոսկայինը, որ պետք է փնտրենք նոր մեթոդներ, նոր միջոցներ, եւ ըստ երևույթին դրանք կան բանակի վերակազմման համար։ Տեսեք, ինչու մինչև հիմա օրինակ կանայք չեն ծառայում, սա մեկ։ Արդյոք հնարավոր չի օտարերկրյա լեգիոն ստեղծել, երկու ունենք սփյուռք, չէ՞։ Սրանք շատ լուրջ խնդիրներ են, պետք է մտածել, եւ ըստ երևույթին պետք է հնարավորինս դիմանալ մինչև այն ժամանակները, երբ որ աշխարհի քարտեզը կվերաձևավորվի, իսկ այդպեսին լինելու է։ Շնորհակալություն, այսքանով թույլ տվեք ավարտել այսօրվա մեր բանավեճը։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այս բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության։ Բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, մինչ նոր հանդիպում։